մենք կրկին հանդիպեցինք, արդեն հաստրել էի ձեզ բոլորիդ կարոտել, որովհետև ունենք բազմաթիվ նորություններ, հետաքրքիր հետազոտություններ, որոնցով կցանկանայինք ձեզ հետ կիսվել։ Բարև ձեզ սիրելիներս, չեք պատկերացնում, թե ես որքան էի կարոտել Հասմիկ Կարապետյանին։ Հաճելի է լսել, հաճելի է։ Այսօր մենք ամեն ինչ կանենք, որպեսզի այսպես շատ թեթև եւ աննկատ անցնի այս 2 ժամը, մանավանդ որ 3 տոն էր, այսօր այսպես ետ տոնային ուրախությունը դեռ մնացել է եւ մենք կաշխատենք այդ տրամադրությունը դեռ պահպանել։ Այո, ես չէի հասցրել բնականաբար 3 շնորհավորել մեր հարգելի հեռուստադիտողներին, շնորհավորում ենք տոների կապակցությամբ, թե մեծ հայրենական պատերազմի մասնակցած, այո, թե Շուշիի ազատագրման արդիվ։ Այո, թող որ խաղաղ երկնքի տակ միշտ ապրենք բոլորս եւ մեր մանուկները միշտ խաղաղ մոլորակի ապրողներ լինեն։ Այո, անցնենք առաջ, իսկ ո՞րն է առավոտյան լավ զգալու գրավականը, լավ տրամադրությունը։ Այո, լավ տրամադրությունը եւ ինձ թվում է, որ լավ տրամադրություն պետք է ունենա մեր առողջ մարդը։ Այո, առողջ մարդը եւ այն մարդիկ, ովքեր բնականաբար իրենք իրենցից գոհ են։ Այո։ Դա շատ կարևոր է, որովհետև ցավոք սրտի մենք բոլորս էլ ունենք բարդույթներ, որոնք կյանքի ընթացքում հաղթահարում ենք, կարողանում ենք թե ոչ դա այլ հարցեր։ Գոհ է իր, ասենք, դեմքից, մարմնից, մազերից, չգիտեմ ինչից։ Ես էլ գիտեք շատ հաճախ նայում եմ, ասենք, հայրուն ասում, լավ էլի ես քիթը ինչ է, այս սենց պետք է սենց հներ բանի, բայց դե իրական մենք այն ենք ինչ որ կանք։ Այո, եւ ինձ թվում է կարևոր այն է, որ դու քեզ ընդունես այնպեսին, ինչպեսին կաս, սիրես եւ հարգես քեզ այնպեսին, ինչպեսին, որ դա շատ կարևոր է։ Դժվար է, ինչ որ պայքարների միջով պետք է անցնես, բայց ի վերջո կարելի է։ Բայց դա է, այսպես ասում, ճիշտ օրգանական ապրել դա է, երբ որ մարդը ընդունում է իրեն այնպեսին, ինչպեսին նա կա, այդ դեպքում նա երջանիկ է լինում։ Այո, սկսած արտաքինից, վերջացրած ներքին աշխարհից։ Այ օրինակ առողջարար է նաև հեծանիվ քշելը, Սերգեյ։ Այո, հեծանիվով արագ ընթանալը երկարացնում է կյանքի տևողությունը։ Նման եզրահանգման են եկել մանկաբույժները, ովքեր 18 տարի շարունակ ուսումնասիրել են 21-ից 90 տարեկան ավելի քան 5000 կնոջ եւ տղամարդու։ Եվ նաեւ հասկացել եմ, որ եթե դուք հեծանիվը դանդաղ եք քշում, օրական 2 ժամ եք կարող եք քշել եւ ոչ մի օգուտ ձեզ չտա։ Բայց եթե դուք արագ եք քշում, դա սրտանոթային, այսպես ասած, համագարկի վրա շատ լավ է ազում, սիրտը արագ է խփում եւ մարզվում է։ Դուք մի քիչ ավելի երկար եք ապրում, քան թե պետք է ապրեիք։ Եվ ասում են, որ տղամարդիկ շատ ավելի արագ են հասնում, ուրեմն բարձր լավ արդյունքի, որովհետև ըստ վիճակագրության կանայք ավելի երկար են ապրում, քան տղամարդիկ եւ մի տեսակ կանայք չեն էլ ուզում երկարացնել իրենց կյանքի տևողությունը, գուցե։ Այո։ Ջանքեր չեն գործադրում։ Ֆիզիկապես մի քիչ ավելի ուժեղ է, դրա համար երևի թե ավելի բարձրացումներ է հասնում։ Իսկ այն որ տղամարդիկ ավելի շուտ են մահանում, քան կանայք պետք է մտածեն, թե ինչու է դա այդպես։ Դե դա բնությունն է այդպես ստեղծել, մենք մեղավոր չենք։ Բնություն չի, ներվերներս ուտում եք այնքան, մինչև մեռում եք։ Համել կինը միշտ մի հարց տամ, հա, քեզ թվում է դուք մեր նյարդերը չեք ուտում։ Դե չէ, դա բա ինչ ենք մենք ավելի շուտ մեռնում, քան թե դուք։ Որովհետև դուք ամեն ինչ ձեր ներսում եք պահում, չեք արտահայտվում։ Այո, բանի նման, լրբի նման չեն գոռում ամեն բան։ Ինչի՞ ասա եթերում այդպիսի բառը։ Բա տենց է, մենք լիրք չենք։ Մենք նորմալ էմոցիոնալ մարդիկ ենք։ Լավ, չեմ ասում լիրփեք, չէ, ուղղակի գորգոռում եք եւ ավելի շուտ եք հուզվում, քան թե մենք ամեն մի տափակ սերիալ նայելուց մենք միշտ լացում։ Տղամարդը ջանք է գործադրում, գոնե մի անգամ իր էմոցիան արտահայտի եւ չի կարող։ Դրա համար 30-ից հաղասի ինֆարկտից մեռնում եք։ Ես չեմ ուզում այս վատ նոտայի վրա շարունակենք մեր եթերը, որովհետև իրականում կան շատ մարդիկ, ովքեր ում հետ դու կարող ես կիսվել, խոսել, այ օրինակ մեկը ես քո գործընկերուհին եմ, երբ որ ես միշտ կիսվում եմ, այո, ասեմ, որ Հասմիկ Կարապետյանը շատ լավ զրուցակից է եւ իր հետ կիսվելը եւ այսպես պատմելը շնորհակալ եմ Սերգեյ։ Հաճույք ես զգում ամենավարի։ Փոխադարձ, ասեմ դու էլ լսելու ընդունակությունը շատ կարևոր բան է։ Գագիկը մի քիչ ավելի բոյովացավ, քան թե ասենք կար, ասենք առանց այդ տղեն 1.90 է։ Այո, գնալով բոյովանում է մեր Գագիկը։ 10 այսպես կանգնելով եւ սպասելով մեզ, բարև Գագիկ։ Այո, բարի առավոտ Գագիկ։ Գործընկերներ։ Ինչպե՞ս եք։ Լավ եմ։ Ինչ լուրեր եք սպասում։ Մենք անհամբեր սպասում ենք եղանակի տեսությանը։ Որ իմանաք երբ են անձրևները դադարելու։
Այո, իհարկե։ Ցավոք ես ձեզ չեմ կարող ուրախացնել։ Եթե ամառը լիիրավ մտնելու իր իրավունքների։ Դեռևս ամառը չի երևում, դեռ վաղ գարուն է։ Ստապում եմ։ Դե շատ լավ է, շատ լավ է։ Ես օրինակ սիրում եմ անձրև։ Այսօր եւս հանրապետության տարածքում կզգացվի միջերկրածովյան ցիկլոնի ազդեցությունը։ Օրվա առաջին կեսին հանրապետության ողջ տարածքում կդիտվի առանց տեղումների եղանակ, իսկ ահա արդեն երեկոյան ժամերին շրջանների զգալի մասում կրկին կդիտվի անձրև, ամպրոպ։ Ամպրոպները կուղեկցվեն ուժեղ քամիներով մինչև 20 մետր/վայրկյան արագությամբ, հյուսիսային շրջաններում հնարավոր է կարկուտ։ Միակ դրական փոփոխությունն այն է, որ օդային հոսանքները փոխում են իրենց ուղղությունը, հանրապետություն կներթափանցեն տաք օդային հոսանքներ եւ ջերմաստիճանը այսօր կբարձրանա 2-ից 4 աստիճանով։ Հիմա տեսնենք, թե ինչպիսին է եղանակը Արցախում եւ հանրապետության մարզերում։ Արցախում երեկոյան ժամերին սպասվում է անձրև եւ ամպրոպ, Ստեփանակերտում գիշերը սպասվում է 10, ցերեկը 18 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում օրվա առաջին կեսին տեղումներ չեն դիտվի, իսկ երեկոյան գրեթե ամենուրեք կդիտվեն տեղումներ։ Մեղրիում գիշերը սպասվում է 12, ցերեկը 22, Կապանում գիշերը 9, ցերեկը 20, Գորիսում գիշերը 7, ցերեկը 17 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային շրջաններում կրկին սպասվում են հորդառատ տեղումներ, իսկ նախալեռնային հատվածներում տեղումները կլինեն կարճատև բնույթի։ Ջերմուկում գիշերը սպասվում է 3, ցերեկը 12, Եղեգնաձոր քաղաքում գիշերը սպասվում է 10, ցերեկը 19 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում օրվա երկրորդ կեսից կդիտվի անպամացության ավելացում, ամպրոպ կարճատև անձրև։ Մարտունիում գիշերը սպասվում է 4, ցերեկը 13, Գավառում գիշերը 3, ցերեկը 12, Սևանում գիշերը 4, ցերեկը 12 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզի լեռնային շրջաներում տեղումները կլինեն բավականին հորդառատ։ Հրազդան քաղաքում գիշերը սպասվում է 4, ցերեկը 14, Աբովյանում գիշերը 10, ցերեկը 19 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում օրվա առաջին կեսին սպասվում է առանց տեղումների եղանակ, երեկոյան ժամերին կդիտվի անպամացության բուռն ավելացում, ամպրոպ եւ անձրև։ Արարատի մարզում գիշերը սպասվում է 11-ից 12, ցերեկը 20-ից 21, Արմավիրի մարզում նույն ջերմային ֆոնն է, գիշերը սպասվում է 11-ից 12, ցերեկը 20-ից 21 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզի աշտարակաղաքում գիշերը սպասվում է 11, ցերեկը 18, իսկ Ապարանում գիշերը 5, ցերեկը 15 աստիճան տաքություն։ Տավուշի մարզում նույնպես սպասվում են հորդառատ տեղումներ եւ ամպրոպ։ Իջևանում գիշերը սպասվում է 10, ցերեկը 16, Դիլիջանում գիշերը 8, ցերեկը 15 աստիճան տաքություն։ Իսկ ահա Լոռու մարզի առանձին հատվածներում այսօր բավականին մեծ է կարգ հարման վտանգը։ Վանաձորում գիշերը սպասվում է 7, ցերեկը 16, Տաշիրում գիշերը 3, ցերեկը 14 աստիճան տաքություն։ Կարգտի հավանականություն կա նաև Շիրակի հյուսիսային հատվածում, Գյումրիում գիշերը սպասվում է 5, ցերեկը 15, Աշոտսկում գիշերը 2, ցերեկը 13 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում օրվա առաջին կեսին տեղումներ չեն սպասվում, երեկոյան ժամերին կդիտվի անձրև եւ ամպրոպ։ Շենգավիթում եւ Կենտրոնում գիշերը կգրանցվի 11, ցերեկը 21, Ավանում գիշերը 10, ցերեկը 19 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսքանը, հավելեմ, որ հաջորդ շաբաթ նույնպես եւ այս հանգստյան օրերին հանրապետությունը շարունակաբար գտնվելու է ցիկլոնի ազդեցության գոտում, հատկապես հորդառատ տեղումներ են սպասվում 12-ին, մայիսի 12-ին։ Իսկ հաջորդ շաբաթ հիմնականում տեղումները կլինեն օրվա երկրորդ կեսին եւ բավականին հորդառատ։ Այդ ցիկլոպին, որ բռնել եմ, աչքը հանելու եմ միակ։ Բռնի Սերգեյ ջան, բռնիչ, բրցնենք Սանդրևներից։ Շնորհակալություն Գագիկ ջան, շնորհակալ եք։ Դե ինչ ովքեր որ պլանավորում են այս շաբաթ եւ կիրակի անցկացնել քաղաքից դրսում, այո, խորհուրդ չենք տալիս։ Ոչ, նստեք տններդ, այո, կամ վրան վերցեք ձերդ, մարդես մեկը տեսարել անձև եկավ, կարկուտ խփեց, բա։ Այո։ Բայց ասեմ ես այնքան էլ դժգոհ չեմ, որովհետեւ անձևները շատ կարևոր են մեր գյուղատնտեսության համար։ Համաձայն եմ, պարզապես ես կցանկանայի, որ հունիս ամիսը երբ որ գար, արդեն անձրևները վերանային։ Գնանք Կոբուլեցի այս տարի։ Կոբուլեցի չէ, արդեն մեր գեղեցիկ զգեստները կրենք, աղջիկները դե շատ են, չէ՞ սպասում։ Այո, բա ինչքան են տղաները սպասում։ Իհարկե, աղջիկները այնպես են ակրում ամառը, որ խելռում է սուղակի, այո։ Այո, լավ, անցնենք կինո աշխարհի բամբասանքներին։ Անցնենք կինո աշխարհի բամբասանքներին։ Թյուր կարծիք է ստեղծվել, որ հոլիվուդյանոց աստղերը բոլորը գեղեցիկ, բոլորը սիրուն, նրբագեղ բան եւ այլն, բայց իրականում մենակ իմացեք, թե մենակ իմանաք, թե ինչ կոշիկներ են հագնում դրանք, ինչ հիմա կասեք։ Հասմիկը կպատմեմ, այո, շատ հետաքրքիր է։ Իդեպ անհավատալի է նաև հոլիվուդյան աստղային կանանց մի մասի կոշիկները 40 համարից մեծ չափսերի են։ Բա պատկերացնում եք Հասմիկ Կարապետյանը հագներ 43 չափսի կոշիկ։ Ոչ, ես գախնիկ չէ, ես կասեմ 36 եւ կես։ Դուք ճապոնուհի եք։ Դուք գիտեք նաև այդպիսի մի բան կա, որ փոքր ոդկը ասում է մարդու ազնվականության մասին։
Իսկապես այդպես կարծիք կա։ Դրա համար Ճապոնիայում երեխաները ծնվելուն պես միանգամից աղջիկներին այսպես ոտքերը կապում են, որպեսզի ոտքը շատ չմեծանա։ Փաստորեն շատ տղամարդիկ հիմա հիասթափություն կապրեն այս լուրերից հետո, որովհետև իրենց սիրված դերասանուհիները շատ մեծ ուրեմն ոտք ունեն։ Բա պատկերացնում ես գիշեր ես անցկացնում կնոջ հետ, շուռ ես գալի եւ տրվում ես իր կոշիկը դրած է քո կոշիկի մոտ եւ իրանը ավելի մեծ է։ Այս բարձր որ հիասթափ Այ օրինակներ բերեմ, հա։ Սանդրա Բալոկի ոտքի չափսը 42.5 սանտիմետր է։ 43 համարի կոշիկները կրում Ումա Թուրմանը։ Գեղեցկուհի Ումա Թուրմանը, Տեր Աստված, Օդրի Հեբերնի ոտնաթաթերը 42.5 սանտիմետր էին, ինչը երբեք չէի կարող պատկերացնել անկեղծ ասած։ Օսկարակիր Էն Հեթուեյը եւս 42.5 սանտիմետր ոտնա ուրեմն թաթերի տիրուհի է։ Նիկոլ Քիդմանը 43.5 Սերգեյ։ Գեղեցկուհի Նիկոլ Քիդմանը, կարելի է ասել ամբողջ աշխարհի սեքս սիմվոլներից մեկը, կոշիկը ահան այսքանը։ Իմ կոշիկը սիրելի հերոստատիտող ընդամենը 41 համար է, երկու համար ինձ մեծ հագնում։ Նույնիսկ քեզանից մեծ կոշիկ են հագնում։ Այո, դե ինձանից մեծ կոշիկ դժվար չի հագնել, իմ բոյը կարճ է, Նիկոլ Քիդմանը պարզ է, որ երևի 1.80 կա, բայց համենայն դեպս 43 համար դա արդեն շապատակություն է։ Կնոջ այդքան էլ սազեկան չէ։ Անցնենք առաջ, խոսենք մի քիչ Ռիհանայից։ Ռիհանայի Diamonds World Tour շրջագայության շրջանակներում Բոստոնում կայացված համերգից հետո երկրպագուները սուլոցներով են ճանապարհել նրան։ Բան այն է, որ նրա շոուն 3 ժամ ուշ է սկսվել։ 3 ժամ ուշ է սկսվել, Ռիհաննան ուղղակի այսպես բասկետբոլային խաղ էր նայում եւ որոշել է 3 ժամ ուշ դուրս գալ։ Ամենահետաքրքիրը որ իրեն դիմավորել են սուլոցներով, որովհետեւ նա անգամ ներողություն չի խնդրել, որ ուշացել է, իսկ նա հետո իր հուշերի մեջ ինչ որ գրել է, որ շատ լավ համերգ էր, այնքան լավ է անցել ամեն ինչ բան, այսինքն կարելի է այստեղից եզրակացնել, որ Ռիհանան ուղղակի կտցրած է։ Շատ հետաքրքիր ձևով մեկնաբանեց Սերգեյ, կարծում Ռիհանան արդեն տառապում է աստղային հիվանդությամբ, որովհետեւ դե կտցրած է որ ասում եմ մեր ասած, հա, մեր ժողովրդական ասած։ Բայց զարմանում եմ, ոչ X Factor-ում մասնակցել, ոչ բանը, ինչի վրա է այդպես ուրախանում չեմ հասկանում։ Իսկապես ես եմ զարմանում։ Եղած, ասում եմ, հնձածներդ խոտ չի, այ քեզ բան, մարդ են դարել։ Լավ, ես համամիտ եմ քեզ հետ, խոսեցինք երաժշտությունից եւ այս պահին սիրով բոլորս դիտում ենք Մելոդիկա էջը եւ վերադառնում ենք։ Մնացեք մեզ հետ։ Արմեն ես անցի մեծ հաճույքով ես կդիտեմ, հա։ Բարի առավոտ բոլորին։ Մոտ 10 տարի առաջ լույս տեսավ մի երգ, որը հատկապես Հայաստանում մեծ ճանաչում էր վայելում։ Խոսքը Savage Garden խմբի նախկին անդամ ավստրալիացի երգիչ Darren Hayes-ի Insatiable երգի մասին է։ Սա նրա գլխավոր սինգլն էր առաջին սոլո ալբոմից։ Երգը հասավ մինչ 3-րդ հորիզոնական Ավստրալիայում եւ 8-րդն էր Մեծ Բրիտանիայում։ Երգը բազմաթիվ հակասությունների տեղիք էր տալիս, քանի որ արդեն լուրեր էին շրջանառվում Darren Hayes-ի հոմոսեքսուալ օրիենտացիայի մասին, սակայն երգն ու տեսահոլովակը հակառակն էին ցույց տալիս։ Ինչևէ, մի քանի տարի անց Darren Hayes-ը հաստատեց այդ ասեկոսեները եւ այսօր դա այլևս գաղտնիք չէ։ Անդրադառնալով տեսահոլովակին արժե նշել, որ այն նկարահանել է լիբանանահայ ռեժիսոր եւ մենեջեր Ալեք Քեշիշյանը, ով իր կարիերայի ընթացքում աշխատել է այնպիսի աստղերի հետ, ինչպիսիք են Մադոննան եւ Էլթոն Ջոնը։ Տեսահոլովակում գլխավոր հերոսը հետևում է իր կուռքի ու սիրո առարկա հանդիսացող մի դերասանուհու։ Ինչ վերաբերում է երգի բովանդակությանը, ապա այն վերնագրի արտացոլումն է insatiable, այսինքն անհագ։ Երգի բառերը բավական անկեղծ եւ սեքսուալ են եւ ներկայացնում են երգչի անհագ սերն ու կիրքը դեպի իր սիրելին։ My love for you is insatiable. Իմ սերը քո նկատմամբ անհագ է։ Դե ինչ, լսենք Darren Hayes-ի երգը, հիշենք այն ժամանակները, երբ Երևանում ամեն մի անկյունից այս կոմպոզիցիան էր հնչում, Insatiable։ Բոլորս ընկանք հիշողությունների գիրկը կարծում եմ, այս տեսահոլովակը դիտելու ընթացքում, որովհետև կար մի պահ, որ երիտասարդությունը միայն այս երգի ներքո էր համբուրվում։ Ես երգի տակ parել եմ կպովի պարեր։ Կպովի պարերը, ինչ ասել է կպովի պար։ Կպնում ես մարմնով, իսկ աղջիկը միշտ հերում է, իսկ դու էլի կպնում ես, ինքը էլի հերում է, հետո վերջ կռիվ եք անում։ Իսկ քեզ հետ եղել է դպրոցական տարիներին, այսինքն ավարտական երեկոյի ընթացքում, երբ որ դեռ ամաչում եք, այսպես շատ հպվել պարընկերոջը, եւ այսպես տարածության վրա ապարում եք։ Ավարտական երեկո չեմ ունեցել, բայց այդպես հա, ապարելուց միշտ ուզում էի զգա իր պարտներիդ մարմինը, նու որովհետեւ ասենք հենց դրա համար էլ ապարում էր, թե չէ շատ քեզ պետք էր ով ինչ էր երգում։ Չգիտեմ, մենք ավելի ամոթխած ենք աղջիկներս։
Մենք չենք ձգտում։ Գիտեմ, հա, դուք ամոթխած եք, բայց մենք գժվում ենք ձերները, հա, քաշում ենք, դուք էլի հա հետ եք տալիս։ Հետո լավ։ Առաջարկում եմ այս պահին դիտենք գովազդ եւ վերադառնանք։ Դիտենք գովազդ, մինչեւ ես ու Հասմիկ Կարապետյանը կվերհիշենք, թե ինչպես ենք մենք բարում ասում։ Օրինակ մեր ժամանակ կար համեստ։ Բարի լույս բոլորնց, ովքեր որ հենց նոր պույն սենց ընկան շանթի ալիքի վրա, ես ցավակցում եմ բոլորնց, ովքեր որ մեզ չեն նայում, բայց դե ոչինչ։ Ամեն դեպքում այս պահից միացակ եւ ամեն ինչ դեռ արժևում է։ Այո։ Հետևյալ լուրը կհետաքրքրի հատկապես կանանց։ Պարզվում է եվրոպացի կանայք կյանքի ընթացքում միջինը $15,000 են ծախսում կորցրած դիմահարդարման պարագաները վերականգնելու համար։ Կանայք անգամ նախընտրում են կորցնել իրենց վերարկուն, բայց ոչ թե դիմահարդարման պարագաները, որտեղ դրանք ամենակարևորն են իրենց համար։ Այո, կա այդպիսի կանանց մի տեսակ, որոնք որ առանց դիմահարդարման իրենց շատ խոցելի են զգում։ Կարելի է մտածել, դու այդպիսի կանանցից չես։ Ինչ որ չափով այդպիսի կանանցից են, որտեղ դիմահարդարում օգնում է արտահայտել այն, ինչ պետք է արտահայտել եւ թաքցնել այն, ինչ պետք է թաքցնել։ Ինչ պետք է թաքցնել։ Այո, բայց չափազանց դիմահարդարումը ես համարում եմ, որ դա այնքան էլ լավ բան չէ, մանավանդ մեր հայ աղջիկների։ Այո, եւ առհասարակ ամեն ինչը չափի մեջ է գեղեցիկ։ Որովհետեւ հայ աղջիկների դեմքերը առանց այդ էլ արտահայտված են։ Մեծ աչքերին պետք չի քսել տուշ, ծեն, որպեսզի ամեն աչքը դառնա այսքան։ Իսկ պարագաները ամբողջ անգսկին եմ հացել։ Հասկանալի։ Այո, մեծ քթին պետք չէ բացարձակ ասենք անել այդ տոները, այդ պուդրաները, որպեսզի ավելի շատ արտահայտել մանավանդ չեմ սիրում կարմիր շրթներ, որպեսզի այսպես շատ արտահայտվի։ Ամեն ինչ այսպես, այ տեսեք, բոլոր նայեք Հասմիկ Կարապետյանին, տեսեք թե ինչ այսպես ճիշտ դիմահարդարում է արել։ Շնորհակալություն ենք հայտնում մեր դիմահարդարին Լիլիթին։ Այո, ես էլ շնորհակալություն հայտնում, որպեսզի այսպեսի գեղեցիկ աղջիկներ է պատրաստում մեր եթերի համար։ Շնորհակալություն Սերգեյ, շատ շնորհակալ եմ։ Լավ, չպատմեմ իրականում, պատմեմ։ Լավ, մի պատմի։ Անցնելով առաջ կցանկանայի նշել, որ հետազոտությամբ պարզվել է նաև, որ 10 կանանցից մեկը նախընտրում է կորցնել վերարկուն, ինչպես դու ասացիր, քան կոսմետիկայի պայուսակը։ Եվ ինչպես ասում են, խորհուրդ է տրվում ցերեկային օրը, այսինքն օրվա ցերեկային ժամերին շատ քիչ շպարվել, այսինքն թեթև այսպես նուրբ, իսկ այ երեկոյան ժամերին կարելի է որ կանայք իրենց թույլ տան նաև կարմիր շրթներ, ինչը դու չես սիրում։ Այո, եւ կանայք պատրաստ են չեղյալ հայտարարել հանդիպումը, կարևոր հանդիպում, եթե կորցնեն իրենց շրթներ։ Ինչպես ասում եք, կանայք պատրաստ են կորցնել ամեն ինչ, խիղճը, նամուսը, պատիվը, միայն ոչ կոսմետիկայի պարագաները։ Այո, 3 հաղթանակի օրներ, ինչպես բոլորս արդեն գիտենք։ Իսկ ինչ է կարևոր մարդուն հաղթանակ վայելելու համար։ Տեսնես ինչն է խանգարում հաղթելու եւ ինչն է օգնում։ Հենց այդ մասին են մեր գործընկերները պատրաստել շատ հետաքրքիր տեսանյութ։ Դիտենք եւ վերադառնանք։ Հաղթանակներ շատ ենք ունեցել, եւ ոչ միայն զենքով ու սրով, այլ մեր մտքի եւ բասկի ուժով։ Բազմից է ծածանվել հայկական դրոշը, ոչ թե պատերազմական դաշտում, այլ շատ կարևոր է, որ ամեն մեկը զգա այդ հաղթանակի էությունը, դրա համար անձնական հաղթանակի գաղափարը շատ նշանակություն ունեցող երևույթ է մարդու հոգեկանի համար, որովհետեւ այդ դեպքում տեղի ունենում ամբողջ հոգեկանի վերելք։ Շատ ուրախանում եմ, որ մայրիկս ու հայրիկս ինձանով կարող են հպարտանալ։ Հաղթանակի համար ես 3 բան եմ շատ կարևորում։ Առաջինը, որ մարզիչները շատ խելացի լինեն ու կարողանան քեզ առաջնորդեն, որովհետև գալիս է մի ժամանակ, որ դու ինքդ ոչինչ չես կարողանալ քեզանից։ Քո մարզիչների իմաստությունն է պետք, քո ջանքերն է պետք երկրորդը, որ դու իրոք կարողանաս քրտնաջան պարապես, ջանք ու եռան չխնայես։ Երրորդը կասում եմ, որ ամեն աշխատանք պետք է Աստված օրհնի, որ հաջողությամբ հասնես, հաջողության գաղտնիքը դրանում է։ Եկել եմ պարամունքի, որ առաջի տեղ գրավեմ ախտեմ։ Այդ ադրենալինը ոնց որ ասած, հա, տալիս կյանքում, որ ուզում ես նորից ու նորից կրկնվի։ Անլուծելի թվացող խնդրի լուծում, բակում խփած գոլ, առաջին աշխատավարձ։ Սրանք փոքր նպատակներն են եւ հաղթանակի փոքր մոդելները, որոնցից էլ ծնվում են մեծ նպատակներն ու մեծ հաղթանակները։ Հաղթանակից հետո, ինչ որ մի նպատակից հետո, եթե դու չես ունենում եւս մի ուրիշ նպատակ, մի ուրիշ ուղղություն, կարող է տեղի ունենալ դատարկվելու մի նման մի բան։
երբ որ հաղթում ես, դա շատ մեծ պատիվ է բերում, շատ մեծ բան է բերում քեզ մոտ, որ դու ուզում ես, որ անպայման շարունակած լինես, որովհետև դու զգում ես, որ դա մեծ պատիվ է բերում քո ժողովրդի համար, քեզ համար եւ քո ընտանիքի համար։ Եթե կա հաղթող կողմ, ուրեմն կա նաև պաշտվող կողմ։ Ոչ իրական հերոսների համար պաշտությունը նահանջելու պատրվակ է, իրական հերոսների դեպքում նոր մղում հաղթանակի հասնելու համար։ Որոշ դեպքերում եւ կան այդ տիպի մարդու հոգեբանական տիպ կա, որ պարտությունը ավելի է ամրացնում, ավելի է ուժեղացնում։ Այստեղ նաև անձնական տիպից է կախված, բայց բացի դրանից կան ձևեր հոգեբանության մեջ, որ կարելի է մարդուն այդ պարտությունը դառնա դաս։ Դա նախկինում էր, որ ասում էին մասնակցությունը հաղթանակա, չէ, մեր պարագայում հաղթանակ չի։ Մենք կարևորում ենք հաղթանակը, մենք կարևորում ենք քրտնաջան պարապելը եւ փորձում ենք լսել այն ամենը, ինչ մեր մարզիչները մեզ կհայտնեն։ Ծնողների դերը այդ հարցում շատ մեծ է։ Օրինակ, եթե դաստիարակության մեջ ինքնուրույնություն չի դաստիարակվում, արդեն պարտավորի հոգեբանություն է դրվում։ 3 ամիս մենք դրսում հավաքներ էինք, բայց ես ունեի 3 երեխա այն ժամանակ։ Եվ իմ կինը, ես իմանալով որ նա անպայման երեխաներին լավ է նայում եւ մայրս էլ այն ժամանակով ընտանիքին լավ նայում է եւ ես շատ մեծ տրամադրությամբ մարզվում էի, որտեղ գիտեի, որ գնում եմ օլիմպիական խաղերի։ Հաղթողները նրանք չեն, որ չեն պարտվում, այլ նրանք են, որ երբեք չեն հանձնվում։ Ես ինքս այդ նշանաբանով եմ առաջ գնում։ Ինքս վերջին Եվրոպայի առաջնությունը համարում եմ ձախողված իմ մասնակցությամբ։ Աշխարհի գավաթին լավ ելույթ ունեցա, 3-րդ տեղը գրավեցի, բայց դրանից հետո անմիջապես Եվրոպայի առաջնությանը ես ձախողվեցի։ Սկզբում թվում է թե ամեն ինչ վերջացել է, բայց ոչինչ էլ չի վերջացել, ուղղակի պետքա պայքարես։ Յուրի Վարդանյան, Օքսեն Միրզոյան, Ալբերտ Ազարյան, Տիգրան Պետրոսյան, Նազիկ Ավդալյան, Լևոն Արոնյան եւ մի շարք այսպիսի անուններ, որոնք մեր օրերի իրական հերոսներն են եւ որոնցից պետք է օրինակ վերցնել։ Իրինա Մկրտչյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը շանթում։ Ողջունում ենք բոլորին։ Այո, ողջունում ենք, բարի առավոտ ենք ասում, վստահ ենք, որ կան մարդիկ, ովքեր հենց այս պահին մեզ միացան։ Հենց այս պահին դուրս եկան լողասենյակից, այսպես մազերը գզգզված ինձ նման, եւ ասին՝ «Վայ, Վարդուին»։ Լավ, հետաքրքիր էր այս կարծիքն ինձ համար, անցնենք առաջ եւ սիրով արդեն ներկայացնենք մեր հաղորդման հյուրերին։ Դուք էլ սիրելիներս, այո, ձեր բաստուրմով ձվածեղի արանքում լսեք, թե ինչ ենք ասում։ Կամ սուրճի, այս դեպքում։ Մեր հյուրերն են MP Ray խմբի, ուրեմն անդամներ Գիսանե Պալյանը, Սարգիս Մանուկյանը եւ ռեժիսոր Բաբկեն Ադամյանը։ Բարի առավոտ։ Խմբի անդամ ռեժիսոր Բաբկեն։ Բարի լույս, արդեն կարելի է այդպես ասել, համագործակցել եք, տեղյակ ենք։ Այդ գեղեցիկ առիթով այսօր ձեզ հյուրընկալել ենք։ Մի քիչ խոսենք երգից։ Գիսանե ջան, ինչ նորություններ ունենք, ինչ ասում են, ինչ խաբար կա, ինչի եկեք է, բան չէ, հյուրին չէ հարցնի ինչի եք եկել, բայց դուք հյուր չեք։ Բալ հարցեր ես տալի։ Չէ, իսկապես առիթ կա, երգը նոր չէ, մեր վերջին ձայնասկավառակից է, կարծեմ 2011 թվականի որոշեցինք դարձնել տեսահոլովակ այս երգը, որովհետև Ինչպես ծնվեց այդ միտքը Ունեցինք ծնդատուն։ Եվ որոշեցինք ծնդատուն։ Փող ուզեցինք։ Այս դեպքում ստուդիա երևի։ Հա, չէ, իհարկե մտածում էինք, որ երգը ասելիք ունի եւ կարելի է դարձնել վիդեո, որովհետև ինքը չունենալով վիդեո միգուցե ավելի քիչ մասաներ կլսեին այդ երգը, բայց մենք ուզում ենք որպեսզի շատ հանրայնացնել ավելի, ինչի մասն է երգը, մոտարապես երկու բառով։ Երգը իհարկե քեզ դուր չի գա այդ թեման, ինքը արտագաղթի մի փոքր տենց բան էր շոշափում։ Հա դե իսկում դուր կգա ու արտագաղթի ինչ բայց իրականում արտագաղթի մասին չի, իրականում ինքը հայրենիք վերադարձող մարդու մասին է, որ պատկերացրու այդպիսիներն էլ կան։ Եվ ես ուրախ եմ, որովհետև անձամբ ես ունեմ ծանոթներ, բարեկամներ, որոնք վերադարձել են, չնայած որ վերադարձել են եւ երկու հետքան է ծանոթ, որոնք պատրաստում են գնալ։ Բայց կարևորը նրանք են, ովքեր վերադարձել են եւ երգը իրենց մասին է։ Հա, եւ քանի որ մեր аэроպորտին գրած է, որ возвращаться плохая примета, միևնույն է մեկ-մեկը վերադառնում են։ Ամենադեպս թվում է, որ լավ կլինի այդ երգը նայենք, հա, տեսոլովակը։ Գիտեք, հետո նոր խոսում, նստած խոսում ենք, լավ երգ է, այսա, ինչ գիտեք, կարող է չէ լավ երգ չի։ Ճիշտ բան ասացիք։ Այո, երգը կոչվում է Վերադառնում եմ, հեղինակն է Գիսանե Պալյանը եւ ռեժիսոր Բաբկեն Ադամյան։ Խնդրեմ։
արջևում ճանապարհ երկու կողմից անդունդ խորանդունդ արջևում մթնշաղիչ նոր գիշեր ու ցուրտ բայց կբացվի լույսը ու նորից լույսը կբացվի կբերի լուրը հեռավոր լուրը կբերի կհնչի ձայնը հարազատ ձայնը կհնչի կկանչի տունը հայրենի տունը կկանչի վերադառնում Ահա մենք վերադարձանք։ Տեսակ թե ինչ են արել մեր գործընկերները, մինչև դուք այսպես մարսեք, թե արդյոք արժե վերադառնալ, թե ոչ, մինչև հասկանաք լավ տեսահոլովակ էր, լավ լսվող երգեր, թե ոչ, մենք հիմա գնանք մի հատ գովազդի, հետո գովազդից հետո կարելի է վերադառնալ եւ սկսել վերջապես իսկապես վերադառնալ եւ խոսել, թե ինչ են արել մեր սիրելի ընկերները։ Գովազդ։ Վերադարձանք տաղավար եւ քննարկենք վերադառնում եմ երգը։ Այո, ուրեմն Բաբկենի եւ Էմպյուրեի խմբի առաջին համագործակցությունն է։ Բաբկեն երգը ի սկզբանե շատ մեծ գաղափարախոսություն է իր մեջ գրում եւ պետք է հաստատ այդ մեսեջը հասցնել հեռուստադիտողին։ Արդյոք միտքը ձեր ներտեսահոլովակի կոնկրետ այս ձևով արտահայտելու եւ ինչու հենց այսպես։ Հասմիկ ջան, գիտեք ոնց մեսեջը իհարկե հենց առաջի վարքյանին հասա, որովհետև երգը հենց ես լսեցի, նախ շատ շնորհակալ եմ Գիսանեից երգի համար ու բառերի։ Անձամբ ինձ համար եմ շնորհակալ, որ տենց երգ կա ու իմ ականջներին հասնում է այդ երգը։ Հիմա մի հատ հենց գաղտնիք բացեմ, ես ու Սաքոն շփվել ենք այս կլիպի նկարահանման ընթացքում
առերես մեկ անգամ։ Մենք հանդիպել ենք ընդամենը մեկ անգամ, երևի 2 անգամ էլ հեռախոսով ենք խոսել։ Ու ամենակարևորը գիտես որն էր, որ ոչ ես իրեն էի խանգարում, ոչ էլ ինքը ինձ, տեսահոլովակը նկարելուց։ Ամեն մարդ իր գործով էր զբաղված կարծես։ Շատ հետաքրքիր էր Հասմիկ ջան, որովհետև ասենց ինչ-որ բիոդաշտ կար, էներգետիկա կար, ու եթե նկատեցիք գրված էր գրաֆիկան տեսահոլովակի Մուշոնա Գարուկյան, առանց մեղավորը ինքն է ծանոթացրել է մեզ, մոտավորապես մի կես տարի առաջ։ Ու Մուշոն ինձ որ ասեց, որ ասեց, սենց վիճակ է, երաժշտությունը մի հատ լսի, դες էլ որ ռոք շատ եմ սիրում։ Մի անգամից գաղափարը իմ ու Մուշո հետ եկավ, ու անկեղծ չէ, սակ մենք չենք էլ կիսվել Սակոյի հետ, որ այսպիսի բան է։ Բացարձակ չենք շփվել։ Սովորաբար երգիչները մասնակցություն ունեն տեսահոլովակի գործում, իրենց կարծիքն են արտահայտում, համաձայնում են կամ չէ։ Իդեաներ կարող է, բայց մանր դետալների մեջ կարծում եմ պրոֆեսիոնալ մարդկանց հետ բան եմ տեսել։ Վստահել եք միմյանց։ Կոնցեպտուալ էսթետ վիճակը ընդհանրապես փոխանցեցի Սակոյին, գունային լուծումը, եւ այդ կոնցեպտուալ լուծումը ինչպես պետք է լինի, տենց եմ պատկերացնում, տրիվիալ բաներ չուզեցինք անել, վերադառնում։ Ես հարց ունեմ, բայց չգիտեմ այդ հարցը ում է ուղղված, ես կասեմ, իսկ դուք արդեն ցելակցեք, ով որ օրգանա էնել։ Երգը արտագաղթի մասն է եւ այն մարդկանց մասն ով որ որոշել է վերադառնալ։ Այդպես հասկացա, վերադառնում եմ։ Կամ կոչը վերադառնալ։ Կամ կոչը վերադառնալ, բայց ինձ ընդհանրապես չի հետաքրում իմաստը մենալ ռոք երաժշտության մեջ։ Ինձ համար կարևորը դրայվն է եւ երաժշտությունը, որովհետեւ ի վերջո 90% այն երգերը, որ մենք դաստիարակվել ենք, իմաստ չենք էլ հասկացել։ Մի խոսքով, հիմա հասկանում ենք Փարքասո, հայերեն է, այո, համել հայերեն է հասկանում ենք, բայց երգի մեջ այնքան ցավ ու դարդ կար, ասենք վերադառնում պետք է ուրախ լինի։ Որ նա վերադառնում է, վերջապես, Սակժան, մի րոպե, ասենք, ես լսեցի, ասենք, ինքը շատ լավ երգա, բայց մեջը ցավ կա, ես ոչ հույս տեսա, թե ոչ բան, մենակ ցավ ու այսպես մորմոք, միգուցե ենթագիտակցաբար երգը գրելից հասկանում եմ, որ վերադառնալ այնքան լավ բան չի, թե ինչ, չգիտեմ, ինչն է այստեղ պատճառը։ Բնականաբար չէ, հենց այստեղ դու սխալվեցիր, Սերգեյ, որովհետև դու չէիր լսում խոսքերը։ Խոսքերը, եթե դու լսեիր, դու կհասկանայիր։ Մարդը վերադառնում է, չէ, սա շատ կարևոր է եւ մենք պատահական չէ, որ սկսեցինք ստեղծագործել հայերեն, որովհետեւ մի մեծ սերունդ, ընդ որում նաև մենք երիտասարդ շատ տարիներին մենք լսում ենք երգեր եւ սիրում ենք չհասկանալով իմաստը։ Եվ հենց դա էր խնդիրը, որ ես առաջարկեցի տղաներին կարելի է գրել հայերեն տեքստեր։ Սկզբում շատ հարցեր կային, ստերեոտիպ կա ռոք երաժշտությունը հայերեն չի հնչի, անգլերեն է, լեզուն, ռոքի եւ այլն։ Մենք ստացանք երգեր հայերեն։ Այսինքն ազդեցությունը լինում է կրկնակի, երբ դու եւ երաժշտությունն ես հասկանում, սիրում, քո ասած դրայվը եւ հասկանում ես խոսքերը։ Փաստորեն ես էլի հին բանով խոսքերը չլսեցի։ Դու չէիր վերադառնում եմ միայն։ Մարդը երկի մեջ այն մարդը, որ վերադառնում է, նա իր համար մեծ հարցական է։ Նա կգտնի արդյոք իր տունը։ Նա վերադառնում է, բայց նա դեռ մտածում է, իմ տունը կգտնեմ, որը որ ես թողել եւ գնացել եմ։ Ճիշտ եմ հասկացել, այսինքն։ Չէ, բայց հույսով ես իմ լծված, որ լույսը կբացվի։ Այո, որ ես կգտնեմ, որ ես կարողանամ այստեղ նորից։ Այսինքն այդ քո ասած դառնուցավը որոշակի առումով մի հրետորիկ հարց էսպես կախված է, որ կգտնեմ արդյոք ես իմ տունը կգտա, չէ։ Բնական է։ Կա, իհարկե։ Ես այնքան էլ սխալ չեմ հասկացել։ Տունը մի չարաբերական է, այդ կվարձիրայի մասին չի խոսքը։ Այսինքն դու մարդ կարող ես, բայց քեզ չզգաս քո տան մեջ, էլի, այսինքն կարող մտնոլորտի մասը խոսքը ամենաբարդ բանը դա է, որ շատ հաճախ մենք անգամ այստեղ ապրելով, ես շատ հաճախ ինձ թվում է թե տրանզիտ երկիր եմ ընկել ինչ որ, ասենք ժամանակավոր է, ամեն ինչը հիմա գնալու եմ, նայում եմ կողքից, ասում հետարքիր է, սուր եմ ընկել, հա։ Սերգեյ ջան, մի բան ասեմ, գիտես ինչի, մենք ամեն ինչ շատ հիվանդագին ենք, չէ՞, փորձում տանել, բայց երկու բան հասկանանք։ Օրինակ, եթե մարդ կա, որը տաղանդավոր ֆիզիկոս է, բայց ռեալիզացիա այդտեղ Հայաստանում չունի, նորմալ է, չէ՞ որ այդ մարդը իրեն փորձի դրսում, եթե իր կարիքը կա, իրեն ռեալիզացնի, բայց երբ որ մարդը գնում է, որտեվ մթնոլորտն է իրան խեղդում, այդ է արտագաղթը։ Թե չէ թե էմիգրացիոն շարժը ամբողջ աշխարհում 21-րդ դարը մարդը կարող է որ Կոնգոյում աշխատի, վաղը Ամերիկայում, բայց երբ որ մարդը ինտերնետի դարում, ասենք, բայց երբ որ մարդը գնում է ոչ թե իրան ռեալիզացնելու, այլ փախնում է իրականությունից, այդ ամենասարսափելի բանն է, բայց այսօր որոշել ենք տխուր բաներից չխոսենք։ Տխուր երգեր գրել, տխուր բաներից չխոսենք։ Պայքար պարունակող երգ։ Վերադարձի մասին չի ըստ իս։ Ես հենց երգը լսեցի, ինձ համար դա վերադառնում եմ իմ մասին, այսինքն այդ քո ասած դրայվը շարժումը շարժման մասին է։ Որոշել։ Հենց այս պայն հիմա նստած ես Երևանում, Շանթերուսն, ես էլ եմ վերադառնում։ Ես տենց եմ անցալում այդ ամեն ինչը։
ոչ թե վերադարձեք վերադարձողների մասին է։ Գիտակցությամբ վերադառնալու մասին։ Փիլիսոփայական ինչ-որ պահ կա, որ ես հիմա վերադառնում եմ։ Ես վերադարձել եմ 4 տարի առաջ, բայց հիմա այս պահին ստեղ նստած նոր ես ընկալում։ Նորից վերադառնում եմ անընդհատ, Սերգեյ ջան, 100% բան եմ ասում։ Այսինքն չկա տենց բան էլի, օրինակ 3 թե առաջ օրը Facebook-ում մի հատ մեկնաբանություն կարդացի մեր կլիպի վերաբերյալ։ Դե լավն է, բան էս կարգի բան է։ Ինչպիսին են արձագանքները հիմնականում։ Հիմա ես չեմ ուզում ասեմ, թող ուրիշներն ասեն, հա։ Վատ արձագանքներ շատ։ Բայց միտքը, գիտեք ինչ էր գրած։ Գոյնադու, որ այս անգամ լավ է։ Որ ես մի երգով, Իսանե ջան, դժվար կլինի մարդկանց վերադառնալ։ Ափսոս, որ այս մի երգը չի օգնի մարդկանց վերադառնալ։ Ուրեմն գրողին թվում է, թե մի 3 հատ երգրենք վերադառնալ։ Չէ, մեկը լավ երգ գնաց շատ հզոր ու արագ է գնում, կանգնեցնել եմ մի երգով դժվար կլինի։ Էդ էլ է դժվար։ Հա, տենց բաներ են գրում էլի։ Այսինքն գիտեք ինչի մեջ նորից ուզում շատ չքաղաքականացնենք առավոտ առանցենը մեր ուղեղները այսքան եմ հեսա քաղաքական երգ է գրել, քաղաքականացնենք, բա ինչ։ Բայց ես չեմ ուզում որ այս երգի, այսինքն սրա մեջ չկա մեղադրանք գնացողին, այդ հակառակ բանն չի հասկանանք։ Մարդը մի անգամ ապրում, ինքը իրավունք ունի ելնելով իր գաղափարական, իր մտավոր ունակություններից, ֆիզիկականից դասավորել իր կյանքը։ Եթե հարմար չի, ուրեմն ուրիշ տեղ ապրում։ Այդ ուրիշ խնդիր է, ուրեմն մենք ենք մեղավոր, որ հարմար չի։ Այո։ Ամեն մթնոլորտը, որը բերել է անհարմարություն։ Ամենայն դեպս ես կան բան չեմ մտածել, որ գրել եմ երգը։ Ես կարելի է մեր երկրի ներսում այդ ամեն ինչը դիտարկել, կարելի է դիտարկել ընդհանրապես շատ գլոբալ, երբ մարդ վերադառնում է իր ակունքներին կամ չգիտեմ, իր հայրենի մի տունը, անգամ մարդ երբ իր ինչ-որ հոգեվիճակ ունենա, որ կորցնում է իրեն, ինքը հետո վերադառնում է, այնտեղ որ, այսինքն ավելի շատ ավելի գլոբալ է այս ամենը։ Շատ տարբեր վերադարձների մասին է։ Սիրում եք վերադառնալ, ընդհանրապես եթե գլոբալացեցինք մի քիչ թեման, վերադառնալ սիրում եք։ Ես գնալ չեմ սիրում։ Անկեղծ եմ ասում։ Չէ, դե գնում եմ, գալիս եմ, բայց գնալը ինձ համար միշտ վերադարձ է։ Այդ գնալն էլ, չգիտեմ, միգուցե ասում եմ գնամ մի հատ նորից վերադառնամ, բայց նորից եմ ասում, Սերգեյ ջան, վերադարձի կյանքով եմ ես ապրում, անընդհատ վերադառնում եմ, ու ես հուսով եմ, որ այն մարդիկ, որոնք պիտի վերադառնան կամ կուզենան վերադառնան, եթե այս կյանքում չէ, մյուս կյանքում հաստատ վերադառնան։ Այսինքն դրա մասին է խոսքը, ոչ թե ֆիզիկապես նստեն գնացքը։ Հասկացա։ Գիտեք, ինչին վերաբերվում է ինձ, ես երբեք վերադառնալ, ասենք, երբեք չի ուզի, ասենք, հիմա դառնայի 20 տարեկան։ Ես հենց դրա մասն եմ ասում, այ հիմա դառնայի կամ 40-ը, չի ասեք, որտեվ ամեն մի տարիքն էլ շատ իր տեղը ունի եւ պատկերացրեք նորից գնային բանակ, նորից փսակվեինք, նորից բաժանվեինք, հետո էլ փսակվեինք, հետո էլ բաժանվեինք, հետո էլ գնայինք, ասեք, նիտո էլ։ Ճիշտ ասած, բաժանվելը մոռացար։ Դե հա։ Ճիշտ ասած, ես հենց դրա մասն եմ ուզում ասել, ես երբեք չեմ վերադառնում ինչ որ անցած օրերին եւ իմ երեխաներին էլ սովորեցնում եմ չմտածել, բայց հիշում ես, որ մամ ես փոքր էի, ինչ լավ էր բան։ Ես ինձ միշտ ապրի այս պահով, որովհետև երբ որ անցնի այս պահը, մի տարի հետո դու ասել ես մամ հիշում ես այն պահը, որ մենք նստած խոսում ենք։ Չէ, ես չեմ սիրում վերադառնալ, Չէ, չունի։ Ես դարքի կերպար եմ, Սերգեյ։ Չգիտեմ, հետաքրքիր թե չէ, երևի ավելի պրիմիտիվ եմ։ Ասորակ տեսեք, եթե ասենք երեխա, ասենք լիներ, միշտ երազանեմ մեծանան, վերջապես մեծացա, դա ասենք վատ չի, հասկանում ես, որ ամեն վարքյան չես հսկվում, քեզ չեն հսկում, դու անում ես արդեն ամեն ինչ որ կարող ես, ինչ որ ուզում ես, եւ ի վերջո մնացած ասենք 15-20 տարի ինչքան մնացել է, կայֆով կարաս տժաս։ Ինչ խնդրեմ կա, ասենք, ինչ կա թե վերադառնալու, հա։ Դեռ համաձայն եմ քեզ։ Սերգեյ, մի բան է, երեխեք մեծ արդեն բան չի, լավ չի։ Ախր երեխա լինելն էլ է դժվար։ Ոչ մի բան չես կարող անես ինչ որ ուզում ես։ Միշտ քեզ պետք է անես ինչ որ քեզ միշտ փոքր ժամանակ երազել եմ քիթից փորեմ, չեն թողել։ Հիմա մեծացի հանգիստ փորում եմ, չէ՞։ Հանգիստ փորում։ Եթերից նկատեցիր։ Եթերից դուս փորի եթերում էլ է։ Գիտես ինչն է, նայ, անցյալի մասին որ ասես Գիսանան, չէ՞ որ անցյալ վերադառնալ ես չեմ սիրում, բայց զգացել ես որ մենք ինչ ծնվել ենք մեր իրականության մեջ։ Նույնիսկ այն բան, հայրենասիրություն, հայրենիք այդ գաղափարների մեջ էլ ոչ թե ներկա կա, այ անցյալ։ Այլ անցյալ։ Այսինքն դու պետք է անցյալի մի ինչ-որ էպիզոդ գտնես, լացես կամ ուրախանաս, չգիտես, եթե քեզ ինչքանով են խաբել։ Հերոսական այդ անցյալը բան չէ։ Բայց եթե մենք այսօր ես զզվում եմ պատմական արժեք բառից։ Ես էլ։ Եթե դու այսօր արժեք չես ստեղծում, ուրեմն դու հույսը դրել ես պատմական արժեքի վրա, բայց այսօրն ու վաղը ով հետո վաղը ով ասել պատմական։ Երբ ես հրավիրում ներկայացնում եմ, գիտես ինչ, Աստված շատ չհամարի, ասենք, նու տեսահոլովակն էլ արվեստի ինչ-որ մի պահ, եթե հոգի ես դնում, սիրտ ես դնում, եթե ճիշտ ես մատուցում, դե մեր եթերներում, ասենց չակերտավոր ասեմ, կան
երբեմն պատահում են այդպիսի բաներ։ Ըստ իս արվեստը, եթե լինում է օբյեկտիվ ու ճշմարիտ, ինքը կորցնում է իր արժեքը։ Արվեստը չպիտի լինի այդպիսի։ Ինքը պետք է լինի ինտուիտիվնի եւ սուբյեկտիվ։ Համաձայն ես ինձ, եթե ինքը հուզական էմոցիոնալ եղավ այդպիսին, դու կմատուցես այն ինչ որ ուզում ես, որովհետեւ եթե դրեցիր ճշմարտություն, սոցռեալիզմ բան բոլորս հիշում ենք ինչ որ այդպիսի։ Շուտի հակառակվես իրականությանը, միշտ ոչ թե ինտուիցիայից վստահ ես ընդամենը։ Օրինակ, եթե թույլ տաք բոլոր լավ գործերն են ինտուիտիվ ստեղծվել։ Արամ Խաչատրյանը ինտուիտիվ աշխատե։ Հետո են գելեր լեբրետո ասեն Գայանեի համար, որ նա կոլխոզնիցա կամ ես իմիջ բացի ասեք, բայց թե կատարսիսի պես մի բան է, էլի Սերգեյ ջան։ Պետք է այդ ձև մոտենալ էլի արվեստին, ու եթե թույլ տաք մի բան էլ ավելացնեմ, այս կլիպին վերադառնանք, ձեր թույլտվությամբ վերադառնանք։ Այդ բառը ուզենք չուզենք գործածում ենք։ Երբ կլիպը սկսեցինք նկարել, նորաստեղծ Lime Graphics ստուդիա կա Հասմիկ ջան, որը նոր է ստեղծվել ու գիտես ինչ եմ շեշտում, աշխատողները շատ գոհ շնորհակալ։ Ու ես միշտ մտածել եմ, ինչի օպերատորների անունը չի գրվում տեսահոլովակի վրա։ Լուսավորիչի դիմահար։ Ես այնքան գոհ շնորհակալ եմ անձնակազմից, որ աշխատեցի իրանց հետ, Գևորգից, Հակոբից օպերատորները, գիտես ինչ, որովհետև շատ թեթև, արագ ու ստեղծագործ մարդիկ են։ Իրանք միանգամից լսեցին երաժշտությունը, որ նորից եմ կրկնում, ինձ համար շատ կարևոր է երաժշտությունը։ Եթե երաժշտությունը վերցնում ես, դե տեսահոլովակ ենք նկարում, կոմերցիայի մեջ մտնելով կարելի է ասել ինչ լավ երգ ես, չէ՞ գրել։ Տանենք այս կլիպը նկարենք, չգիտեմ, կոմերցիայի դաշտում։ Մեր մոտ միայն ընկերական վիճակ ա եղել ու շարունակվելու է այդպես։ Նրանք վերաբերվել են մենք գործին անած, ոնց որ մենք ենք վերաբերվում։ Ամբողջ թիմը ուշերի կոմերցիոն գործել չի, ինչ կոմերցիոնի մասն։ Չէ, կոմերցիոն բոլոր գործերը կարելի է կոմերցիոն սարքել, եթե ուզենաս։ Ես չեմ, բայց խնդիրը տենց չէր դրացել։ Անկամ բաներ եմ եթերում տեսնում, որ կոմերցիոն չեն հաստատ, բայց կոմերցիոն են էլի, հավատա։ Դե ուրեմն կոմերցիոն են։ Եթե տեսնում եք, շատ շնորհակալություն ձեզ կլիպի համար։ Ամենք ինչ շնորհակալ ենք, զարթնացրի կառավարականով։ Նոր զարթնացից բան էիք ասում։ Այդ ինչ եք ասում։ Ձեզ էլ սիրելի հեռուստադիտող, շատ շնորհակալություն, որ հանդուրժեցիք մեր, այսպես ասած, սիրելի գոլեգաներին եւ մեզ, հուսով եմ ձեզ դուր եկավ տեսահոլովակը եւ երկար։ Այո, հիշեցնեմ, որ մեր հյուրերն են Empire խումբը եւ մենք ներկայացրեցինք նոր տեսահոլովակ, վերադառնում եմ դիտեք այն արդեն բոլոր եթերներում, կայքերում նույնիսկ, այո։ Մենք կհանդիպենք Կարճատև Գովազդից։ Այո, վերադարձեք, սիրելիներս, կարծում եմ, որ այնքան է հաճելի բան չէ վերադառնալ այնտեղ, որ տեսել, որ դուք եք, բայց ամենայն դեպս դրա մասին։ Շատերի համար շատ հաճելի է, Սերգեյ։ Շարունակում ենք մեր չքնաղ եթերը, ասացեք ինչու է չքնաղ, որովհետև Հասմիկ Կարապետյանն է այսօր հյուրս։ Այո, շատ շնորհակալություն, ես կարծես այսօր քո հյուրը լինեմ։ Ինչ հարցեր ունես ինձ, ես սիրով կպատասխանեմ քո հարցերին։ Ո՞րն է քո ամենասիրած գիրքը։ Այ Ջենի Գերխարդը լավ անցանք։ Չէ, երևի թե Բուլգակովի Մաստեր եւ Մարգարիտան, այո։ Որովհետեւ վերջերս ֆիլմն էլ դիտեցի։ Ես Մարգարիտայի հետ շատ այսպես սրտկապեր ունեմ։ Դու գիտեք որն է Հասմիկի բանը, մեքենան, բանն է, ավելի վրա է գալի ամեն անգամ գործը, հա։ Այո, իհարկե։ Ավելով կանայք հիմա շատ ավելի առաջադեմ են։ Gold համարներով ավելն ունի, Հասմիկը այդպես գալիս է աշխատանքի, այո։ Սերգեյ, ես այս պահին առաջարկում եմ երաժշտություն, դիտենք երաժշտություն, Առաջարկում ես։ Այո, առաջարկում եմ։ Հասմիկի առաջարկությունից հրաժարվել ուղղակի հանցագործություն կլինի։ Իհարկե, եւ հենց տեսահոլովակից հետո պարզ կլինի թե ով է մեր հաջորդ հյուրը։ Դիտենք եւ վերադառնանք, խնդրեմ։ And although
Բարի առավոտ հարգելի հեռուստադիտողներ, մենք սիրով շարունակում ենք մեր եթերը, Շանթ հեռուստաընկերության բոլոր հեռուստադիտողներն անհամբեր սպասում են մայիսի 12-ին, որովհետև հենց այդ օրը մարզահամերգային համալիրում կայանալու է X Factor-ի գալա համերգը։ Այո, մարզահամերգի համալիրում փոքր դալիճում է։ Փոքր դալիճում, այո։ Գալա համերգը, բայց այդ փոքր դալիճը դա հարաբերական է, այդ փոքր դալիճը, այնպես բայց դալիճավոր, բան։ Այո, որպեսզի մանրամասն խոսենք այս թեմայի շուրջ, մեր տաղավարում հյուրընկալել ենք արդեն եզրափակչում հայտնված X Factor-ի մասնակիցներից Կիմ Գրիգորյանին։ Ինչպես տեսնում եք, սիրելի հեռուստադիտող, մենք հրավիրում ենք ոչ միայն դուսընկածներին, այսինքն նախագծից դուրս եկած, այլ նաև նրանց, ովքեր որ դեռ դուսընկած են եւ մնացել դեռ ավելին մասնակցելու են գալա համերգին, հա։ Ինչ եք պատրաստում գալա համերգին։ Գալա համերգին պատրաստվում ենք երգել մեր նախին գալաներից երգեր, անձամբ ես չեմ ուզում ներկայացնել կոնկրետ Իսկ քանի երգ։ Երկու երգ ենք ներկայացնելու, թե ես թե Արմեն Եդիգարյանը, ու մեզանից բացի բնականաբար լինելու են մեր X Factor նախագծի բոլոր այն մասնակիցներ, ովքեր դուրս են մնացել, մի խոսքով շատ ճոխ շքեղ համերգ է սպասվում մեզ բոլորիս։ Մի խոսքով գիտես, այդ գալա համերգները իրականում լավ իմաստով իմաստազրկում են այդ մրցակցությունը, որովհետև մարդիկ մրցում են, բան են անում, վայ ով առաջինը, բայց արդեն ինչ կարևոր է։ Անկամ դրանք, ովքեր որ դուս են մնացել, հա, դուս մնացածներն են շատ սիրված, ասենք, հեռուստադիտողի կողմից եւ մարդիկ լուխ են ջարդում, որ Տոմ Շարեն գնան նային, որովհետև այդտեղ դուս է մնացել, իսկ այնտեղ կարող է դեռ լինեն մի հատ նայի, չէ՞։ Այո, իհարկե։ Շարունակի ասեք։ Շարունակում եմ, զրուցենք մեր հյուրի հետ, ինչ զգացողություններ ունես, հասել ես եզրափակչին եւ այդ վճռական պահ է քեզ համար, դու քեզ ինչպես ես գնահատում, շանսերդ մեծ են արդեն հաղթանակի համար։ Դուս մնալու բանի համար հոգեբանական սեանս եմ անցկացնում հետո։ Զգացողություններս չէ, նորմալ են, լարվածություն իրոք բնականաբար իմ մոտ չկա։ Չէ, չկա, բացարձակ չկա, լարվածությունս եղել է առաջի գալայից սկսած մինչև այս վերջի գալան, բայց քանի որ այս վերջին արդեն իմ համար մրցակցային համերգ չի,
ուղղակի ավելի հանգիստ, հա, մրցակցությունը արդեն ավարտված է, չնայած ես միշտ ասել եմ, մրցակցություն չեմ համարում ընդհանրապես իմ ելույթները, իմ ներկայացումները Հասկանալի է, բայց Կիմ, օրինակ, երկու մրցակիցների միջև են, ինչքան էլ նրանք խաղաղ մարդիկ լինեն, հա, ընկեր լինեն, բայց առողջ մրցակցության զգացողությունը միշտ էլ կա։ Այ, օրինակ, ես զարմանում եմ, որ դու այդպիսի ինչ-որ բաներ հիմա չասացիր, չես ուզում հաղթել։ Նորմալ մարդ է։ Բնականաբար հաղթանակի բերկրանքը զգալու ցանկությունը գրեթե բոլորի մոտ էլ կա, չէ։ Բան չունեմ ասելու, չէ, դրա հետ համամիտ եմ, բայց ինչ մնում է, ես չգիտեմ, դուք երևի տեղյակ չեք, թե ես թե Արմեն Եդիգարյանը Գյումրիից ենք։ Տեղյակ ենք, ինչ շատ ավելի լավ։ Երևա։ Միայն այդ հանգամանքը արդեն իսկ բավական է ինձ, որ կարամ ասեմ, որ Գյումրին արդեն հաղթել է։ Երկու բանակի է բաժանվելու հիմա, տեսնենք թե ով կհաղթի եւ այլն, հա։ Իսկ քո կարծիքով քեզ համար ավելի հաճախ ովքեր են քվեարկում, ասենք գեղեցիկ աղջիկները, հակառակ սերը ներկայացնելը, թե դու գիտես մարդկանց, ովքեր էսպես քո մեջքին կանգնած են։ Եթե ասեմ պարրաված օրիորդները կամ ասենք թեկուզ եւ տատիկները։ Տատիկները։ Մայրիկները, ինչու ոչ։ Այո, ես էլ ասենք ուզում ասել այս ընթացքում, հա, X Factor նախագծի ընթացքում դու հաստատ պետք է որ զգացած լինես ովքեր են քո երկրպագուները, զանգերով, նամակներով, ինչ որ նկատել ես։ Հիմնականում աղջիկներն են։ Լոջար արդեն։ Դե բնական է, նորմալ է։ Նու բարձ է որ աղջիկներն էլ պետք է քվեարկեն։ Լավ, գիտես ես ուղղակի ասենք հետաքրքրում է ինչպես միտք քաղացավ մասնակցել ես ամեն ինչին, հա։ Ասեմ, 2006 թվականից ի վեր, ինչի ես եմ հիշում, Շանթ հեռուստաընկերության եթերով արդեն գնում են նմանատիպ երաժշտական նախագծեր, ինչպիսիք են Հայ սուպերստարը եւ ժողովրդական երգիչ, իմ անունն է նախագիծը, ու ամեն ասու տարի մեր տանը կռիվ են ընթանում, թե տղա ջան, հել, ունես այդ շնորհքը։ Ինչի՞ չես երթա։ Հենց այդ ձև։ Հա։ Ումից ես վատ։ Բայց ումից եմ լավ։ Անընդհատ քեզ ոգևորում էին, ասել։ Ոգևորում են, բայց շատ կարևոր է։ Ոգևորելը ոգևորում են բնականաբար, բայց ուղղակի համարձակությունը սերիկ չէր անում։ Չգիտեմ, քաշվում էի, ամաչվում էի, կա այդ բնավորության գիծը իմ մեջ։ Այս անգամ չգիտեմ ինչի, հեռուստացույցի առջև նստած, դիտում եմ X Factor նախագծի հայտերի ընդունման գովազդը։ Որ նայեցի, բայց պլասկոժը քաշի, երեսիդ գնա։ Բայց ինչի՞ չէ։ Այո։ Ու որոշեցի փորձեմ, ցանկանում էի ուղղակի ուժեր ես փորձեի։ Ուզում էի ներկայանալ հանդիսատեսին, ներկայանալ ժյուրիի դատին ու ըստ իս, ինչպես արդեն հասել եմ, եթե հասել եմ ֆինալ, ըստ իս արժանի եմ եղել դրան։ Այո։ Չգիտեմ։ Այ լոջար, տեսա լոջար։ Բայց դի գլենական հետ կապ չի։ Կիմ, մենք տեղյակ ենք, որ դու դիվանագիտությունն ես ընտրել, քո մյուս մասնագիտությունը, այս ճանապարհը անցնելուց հետո քեզ ավելի որ դաշտում ես տեսնում, ավելի շատ երկարվեստ, դիվանագիտություն։ Երկարվեստ։ Գիտես, մի քիչ ասենք Շիրակի դաշտավարից դիվանագետներ, ասենք, այնքան էլ ես ուզում հիշեմ, ասենք, ով է եղել դիվանագետ, ասենք, պատկերացնում ես։ Գուցե Կիմը առաջինը Պոլոզ Լուկուչը երևի թե ասենք, եղել է, հա, Ալեքսանդր Սպենզիարյանը, ասենք, իրեն Գուրջիևը, ասենք։ Այո, նախագծի շրջանակներում շփվեցիր Գարիկի հետ, ճանաչեցիր նրան իբրև երաժիշտ, արդեն, հա, հումորից դուրս եկանք ավելի լուրջ դաշտ։ Ինչ է տվել քեզ Գարիկը։ Ինչ ես սովորել իբրև ղեկավար նրանից։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորից։ Իրոք այս ընթացքում, այս 8-9 ամիսների ընթացքում ես շատ բան եմ քաղել պրոֆեսիոնալ աշխատակազմի հետ, անձնակազմի հետ աշխատելուց, այդ արդեն իսկ մեծ բան է իմ համար։ Ինչ վերաբերում է Գարիկին, Գարիկից առաջնահերթ ճաշակով երաժշտություն լսել եմ սովորել, իրոք, որովհետև այն ժամանակ նախքան Գարիկի հետ ծանոթանալը, նախքան Գարիկի հետ շփվելը։ Այն ժամանակ Ռաբիզ էի լսում, հիմա Գարիկ։ Չէ, Ռաբիզ չէ, բայց իսկական ասեմ, որ ռոք երաժշտություն ես ընդհանրապես չեմ լսել։ Անկեղծ մարդ ասում է։ Անկեղծ ասում եմ, չէի սիրում։ Հա, բայց երբ զգացի արդեն թե ինչ ուզում ասել այդ երաժշտությունը քեզ, երբ հասկանում ես երաժշտության ամբողջ իմաստը, չգիտեմ, արդեն շատ դուր եկավ։ Առաջինը այդ, երկրորդը լիքը պրոֆեսիոնալ բեմի վրա աշխատել, ճիշտ վարվելակերպ, չակերտավոր չարություն բեմի վրա, էլ ինչ ասեմ, այդ ամեն ինչը սովորացրեց։ Այո։ Բավականին նոր բացահայտումներ ես արել Գարիկի շնորհիվ ինքդ քո մեջ։ Այո։
Դարիգի պրոյեկտի շնորհիվ դա, ասենք, շատ լավ process է, ինձ դուր է գալի, որ մարդը, ասենք, իրան գտնում է, հա, բայց դե պատկերացնում ես կարող է դառնալ լուր դիվանագետ, բայց մի այսար ինչ է։ Այո, հիմա X Factor-ի շրջանակներում այդպես էր պետք, չէ, որ դու հանդես գար ռոք երաժշտության ներքո, դա օրենք է, որոշ, հա, ինչ որ պայմանականություններ կային, բայց եթե քեզ ազատ ընտրություն տային, օրինակ, ես եւ Սերգեյը հիմա այս պահին, դու ինչ ոճի երգեր սիրով կկատարեիր։ Ըստ երևի ջազ։ Ջազ։ Ջազային ոճին, հա։ Հետաքրքիր է։ Ունես այդպես կուրքեր, հա, ջազային աշխարհից։ Որ ասեմ կուրքեր չէ, ուղղակի սիրում եմ լսել ջազ երաժշտություն։ Ես կարող եմ միևնույն ժամանակ չիմանամ, թե երաժշտության հեղինակով ով է կատարում այդ երաժշտությունը, ուղղակի այդ ջազ երաժշտությունը երբ հնչում է, երբ լսում եմ ականջից շատ հաճելի է։ Ջազը բարդ ընկալելի, ես քեզ ասեմ ոչ է։ Մայլս Դեյվիս չի լսում, մարդը հասարակ կլասիկ ջազ է լսում։ Ավելի թեթև, գուցե։ Չէ։ Այո։ Լավ, մայիսի շատ ուրախ եմ։ Ճաշակդ գոհացրեց Սերգեյին։ Ճաշակս գոհացրեցի։ Հա, բա ինչ տեքստիլի չանգեմ դի ամբախ կանգնած եմ սահուս։ Ստիլավի որ եկել է մարդը դարե բան շատ լավ, շատ։ Այո, դե մենք քեզ ի սրտե հաջողություն ենք մաղթում մայիսի 12-ին, նաև հաղթանակ ինչու ոչ, որովհետև կիմը հանգիստ է, այդպես Եթե հաղթեք ես չեմ դառնա, որովհետև հիշում ես մենք սկզբից խոսեցինք թե ինչ է հարկավոր հաղթելու համար։ Հաղթելու համար պետք է ունենալ ինքնավստահություն։ Ամենակարևորը դա է։ Ոչ վստահ մարդը չի կարող հաղթել։ Եվ իհարկե աշխատասիրությունը։ Ոչ վստահ մարդը, եթե հանկարծ հաղթում է, դառնում է քաշնազար, հետո չիմանում ինչ անի այդ տեղացի հետ։ Իսկ դու եթե հաղթես, շատ նորմալ ասենք, եթե անգամ չհաղթես էլ ոչ մի արտարոց բան չի կատարվի քեզ հետ։ Մանավանդ մեզ է ցելի հերոսատը, որը մենք ամսի 12-ին կարող ենք դիտել այս ամեն ինչը, դիտել նաև մեր հյուրին այսօրվա եւ նայել ամբողջ գալահամերգը մարզահամալիրային մարզահամալիրում։ Այո, մարզահամերգային համալիրում։ Մարզահամերգային համալիրում։ Այո, բոլոր մասնակիցներին հաջողություն ենք մաղթում, սիրով կսպասենք, կհետևենք արդեն եթերից։ Այդպես, եւ այս պահին գովաստ մեր եթերում։ Այո։ Կրկին բարի առավոտ հարգելի հեռուստադիտողներ։ Չնայած արդեն օրը ճաշադառ է, բայց ոչինչ, բարի առավոտ։ Այո, մենք արթնացնում ենք, փորձում ենք ձեզ արթնացնել եւ այս պահին սիրով ուզում եմ անդրադառնալ մեր արդեն ծրագրի հաջորդ հյուրերին։ Մինչ այդ նշեմ, որ Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտը, Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությունը Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ 2013 թվականի մայիսի 13-ից 19 կազմակերպում է առաջին ուրեմն հանրապետական երիտասարդական Art Fest փառատոնը մեկ երկնքի տանիքի ներքո խորագրով եւ այդ առիթով մենք այսօր հյուրընկալել ենք մեր շատ հարգարժան հյուրերին։ Մեր հյուրերն են ուրեմն Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ռաֆայել Քոթանջյանը, բարի առավոտ, Երևանի թատրոնի կինոյի պետական ինստիտուտի դասախոս Աննա Հեքեքյանը եւ Art Fest փառատոնի նախագահ Էրիկ Բարսեղյանը։ Բարի առավոտ։ Շատ հետաքրքիր գաղափարի շուրջ եք այսօր համախմբվել, կցանկանայի մի քիչ խոսենք փառատոնի նպատակի մասին առհասարակ։ Երևի առաջինը խոսի Էրիկը Բարսեղյան, որպես փառատոնի նախագահ։ Այո, ինչ է ներկայացնում ես փառատոն եւ այլն։ Փառատոնը իր ձևաչափով բացառիկ է մեր իրականության համար։ Բացառիկ է նաև դառնում, որ դուք բոլոր իմացած նախագահներից ամենաերիտասարդն եք։ Նաև։ Բացառիկ է նրանով, որ ընդգրկում է արվեստի միաժամանակ 6 ոլորտ՝ թատերական արվեստ, կինոարվեստ եւ կերպարվեստ իր ճյուղերով՝ գրաֆիկա, լուսանկարչություն, քանդակագործություն եւ գեղանկարչություն։ Փառատոնը նպատակ ունի մեկ տանիքի ներքո համախմբել երիտասարդ ստեղծագործողներին եւ ապակենտրոնացնել, այսպես ասած, ստեղծագործական մշակութային պրոցեսները, որոնք այսօր գիտեք հիմնականում կենտրոնացած են մայրաքաղաքում։ Եվ շատ ուրախալի փաստ է, որ մեր մասնակիցների թիվը կազմում է ավելի քան 130-ը, որոնցից մեծամասնությունը մարզերի ներկայացուցիչներն են։ Այ խնդրում եմ մի քիչ բացեք ճակերտները, չգիտեմ այդ հարցին որ մեկը կպատասխանի, բայց մարզերի ներկայացուցիչները ովքեր են, ինչ խմբեր են, ասենք անհատ են թե։ Ընդհանրապես Սա առաջին փառատոնը չի թատերական ինստիտուտի կազմակերպած, այսինքն թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի կազմակերպած։ Դեռ մի 2008 թվականին մենք մեկնարկեցինք Գիսանե էլի հանրապետական փառատոնը, որին մասնակցում էին մարզերից, Արցախից անգամ թատերական խմբեր։ Բայց այս անգամ ավելի ընդլայնեցինք մեր
շրջանակները շատ դուրներս եկավ եւ շատ ուրախացանք, որովհետեւ շատ հաճելի էր եւ շատ գովելի էր, որ մարզերի մեր թատերական խմբերը կարողանում էին Երևանում ցույց տալ իրենց արվեստը։ Եվ նրանց համար դա ահավոր ոգևորիչ էր, շատ։ Եվ բացի դրանից ես այնպես եմ հասկանում, որ մենք շատ պարտավոր ենք, մենք պարտադիր պետք է ներգրավենք մեր շրջանները, մեր մարզերը մշակութային դաշտ եւ ամենակարևորը մենք պետք է աշխատենք շրջանների համար, որովհետեւ մեր սահմանները, երեք մեր տոններ, Շուշիի գրամ, մեր սահմանները պահում են մեր շրջանները եւ ամբողջ հանրապետությունը պիտի ամեն ինչ անի մարզերի եւ մանավանդ սահմանամերձ գործի համար։ Համաձայն եմ ձեզ, մենք միշտ այդ թեմայի մասին խոսում ենք, դեռավելին պետք է ամեն ինչ անել, որպեսզի այդ փառատոները անցկացնեն ոչ միայն Երևանում, այլ ասենք շրջաններում, նույն Շուշիում, նույն Մենք խնդիր ունենք, որ այս փառատոնը ոչ թե ավարտվելու է այս մեկ շաբաթով, որի ընթացքում մենք հյուրընկալելու ենք այդ ներկայացումները եւ ոչ միայն ներկայացումները, գրաֆիկա եւ այլն ցուցահանդեսներ, մենք խնդիր ունենք ամբողջ տարվա ընթացքում մարզերում այդ ամենը կազմակերպել որպես ցուցադրություն, որպես ներկայացում, որպես շարունակական մինչև հաջորդ փառատոնը։ Ես զգում եմ մեր սիրելի հերոստատիտողի այսպես ցանկությունը հասկանալ ինչ է անում այստեղ մեր սիրած դերասանը Պարոն Քոթանջյանը մեր մասնագիտական հանձնախմբի անդամն է եւ թատերական ներկայացումները դատելու է պարոն Քոթանջյանը։ Ինչու է պարոն Քոթանջյանը տեղի խոսում դուք։ Չէ, ես ներկայացնում եմ ինքը ինչ է անել, իսկ արդեն ինքը կխոսի, թե ինքը ինչպես է ասեմ, ես ժամանակին եւ Ոսկե Ծիրանի հանձնաժողովի մեջ եմ աշխատել եւ հիմա էլ այս փառատոնի, ասեմ, միշտ ինձ վրդովում է, հանկարծ կողքից լսում եմ, մենք կինո չունենք, կինոյի փառատոններ ինչ ենք անում, էնել մի հատ չի, երկու, երեք հատ է։ Մենք կինո չունենք, չգիտեմ ինչ։ Մենք թատրոն չունենք, ինչ ենք անում նման փառատոն։ Մենք ախր հենց այդ ամենասարսափելին չունենալը դա դեռ նշան չի, որ դու ոչինչ չպիտի անես։ Կարող է եւ մենք ոչինչ չունենք, բայց ունենալու համար պիտի ամեն ինչ անես, այդ թվում նաեւ փառատոններ։ Ասեմ մի հասարակ պատմություն, երևի 1000 անգամ լսած լինեք, ճապոնական մի մեծ այսօր էի նկար, բայց այն ժամանակ մեծ չէր, անհայտ էր, ուզում էր անպայման ցուցադրվել, հնարավորություն չուներ ցուցադրվելու, ու սպոնսոր չուներ, մասնակից չուներ, անընդհատ ուզում էր ցուցադրվել, չստացվեց, ստիպված ինքը մի կտավ է պատրաստում, տակը գնում է ինքն է արտահայտում, կտավը դնում է ասֆալտի վրա, ինքը գցվում է 20-րդ հարկից գլխի վայր ու բնականաբար իր խնդրանքը նամակին էր, որ գոնե մի ժամով իր նկարները ցուցասրահում դրվեն։ Ոչ թե մի օր, պատկերացնում եք ցանկությունը մարդկանց տեսնելու, թե մարդ ինքնարտահայտման համար ինչի է գնում, բնականաբար դա մի ամիս, երկու ամիս, երեք ամիս տև։ Ուզում եմ ասեմ, մենք այդ վիճակում չենք Փառք Աստծո, որ անպայման այդ միջոցի դիմենք, բայց այնուամենայնիվ ինչքան արվեստագետ կա շրջաններում, հենց դրա մասին է խոսքը, մարզերում, որոնք ուզում են ինքնահարտահայտվեն։ Իմիջիայլոց ասեմ, այս միտքը ես վաղուց եմ փորձել եմ այն ժամանակ նույնիսկ թատերական ինստիտուտում մեր Հրաշնիկ Իշխապյանյանին եմ ասել եմ, ես դուրսը առիթ ունեցել եմ։ Լեհաստանում ես նայել եմ իմ երջանիկ պայերից մեկը, ես նայել եմ Համլետ փառատոնը։ Պատկերացրեք, գրեթե բոլոր լեհական թատրոնները մասնակցում էին փառատոնին, Համլետ ներկայացման եւ ինչ հետաքրքիր արարած, նույն դեկորացիայի մեջ, ունիվերսալ դեկորացիայի, որպեսզի որևէ մեկը արտոնություն չուներ, ասենք, իր սպոնսորը կա, փողերը ծախսում է ու լավ է, չէ, նույն դեկորացիաների մեջ, նույն շորերով պիտի իրակ որ Երևան մոտեցումը Երևան եւ պատկերացրեք այդ 40 թատրոնից առաջի տեղը գրավեց ամենափոքր տորին քաղաքը կա երևի մեր Ղափանի չափ մի թատրոն չէ քաղաքի նման որը համեմատածուլիչ քաղաքների այդ հնարավորությունները պիտի որ պակաս լինեն բայց առաջի տեղը գրավեց այդ ինչ է նշանակում որ արվեստի մեջ հնարավորին ստեղծում է զրոյական իրավիճակ որ դուք զրոյից
կարողանաս ցուցադրես քո ունեցածը։ Թե չէ մեկը հնարավորությունները շատ ունի, մյուսը ընդհանրապես չունի։ Ես կարծում եմ, որ այս փառատոնը կոչված է հենց ամենակարևորը նրան, որ բոլորն հավասար հնարավորություններ կունենան իրենց արվեստը ցուցադրել։ Եվ մեր խնդրանքը գիտեք ինչ էր։ Ամենակարևոր խնդրանքը ես կարծում եմ դա արդեն որոշվեց, այն օրը մենք խոսում ենք դրա մասին, որ լավագույն գործերը անպայման ցուցադրվեն, մենք այդքան գումար չունենք, որ գնենք, Աստված տա հետագայում ունենանք այդ գումարները եւ կարողանանք գնենք եւ արվեստագետներին նաեւ այդ հարցում օգտակար լինենք, բայց գոնե մի ամիս, երկու ամիս իրենք Երևանի քաղաքում ցուցադրվեն, որ այդ մարդը հաճույք ստանա, որ իր գործը ցուցադրվում է այսինչ տեղ, որ կարողանա իր ընկերներին, իր ծանոթներին, բարեկամներին տարի եւ ցույց տա թե ինչի է ինքը սովորել կամ 7-8 տարի սովորել է, ինչի է հասել ինքը, որովհետեւ շատ անգամ մարդկանց է տանում, արեցի, ավարտեցի, հետո ինչ, չէ, շատ անգամ մեր ցավալի կողմերից մեկը է դա յուրաքանչյուր մասնագիտության մեջ է, ավարտել եմ, գերազանցիկ եմ, ով է դրա մասին, ես հիմա գնում եմ վարորդ եմ աշխատում, օրինակի համար, բողոքի 90%-ը որ ես լսում եմ վարորդներից, հատկապես տաքսու վարորդ, որ ոչ մեկը նրանցից չի աշխատում իր մասնագիտությամբ։ Դա ցավալի բան է։ Եվ կարծում եմ, որ Աստված տա իրավիճակը փոխվի եւ մարդիկ աշխատեն իրանց մասնագիտությամբ եւ կարողանան հասնեն այն բանի, որ իրենք հպարտանան, որ ինք այդ մասնագիտության տերը։ Մենք մի թեմայից այսպես սահուն անցանք մյուս թեմանը, առաջի թեման շատ է դա նույն թեմայի բոլոր թեմաները նույնն են, բնականաբար։ Այդ թեման շատ սկզբնականում շատ հետաքրքիր է, որ ասենք պրովինցիաներից մեր կողքի քաղաքներից, գյուղերից բոլորին ասենք ներգրավենք այս process-ի մեջ, գիտեք, նաև մի այսպիսի ճշմարտություն էլ կա, աշխարհում բոլոր քաղաքներում մտավորականության 90%-ը դա քաղաք եկած մարդիկ են, հա, հիմա մեր արվեստագետներին մեկ-մեկ չթվարկեմ։ Հողից ծնունդ։ Այո, դա այդպես է, քաղաքը արգասաբեր չէ, այդ մեգապոլիսները ստեղծագործական մտքի ծնունդ չեն կարող։ Այո, չեն լինում եւ այնտեղից են գալիս։ Հիմա դուք հնարավորություն են ստեղծում, որպեսզի մի քիչ ավելի հեշտացնեք այդ process-ը, հա, ասենք սաղ, ասենք Լոմոնոսովի կամ Պիկասոյի այսպես բանը չունենան, գյուղից գան եւ ստեղ սկսեն տարիներով այսպես ասել։ Եվ հետաքրքիր է որ շրջաններից են, ովքեր են, կան արդյոք մեջները հետաքրքիր մարդիկ, ինչ չափանիշներով եք ընտրում, երկու բառ խոսեք։ Քանի որ փառատոնն իր բնույթով երիտասարդական է, գիտեք, որ երիտասարդ են համարվում ըստ սահմանադրության 18-ից 30-35 տարեկան քաղաքացիները, մենք փորձեցինք շեմը մի փոքր այսպես ասած ընդլայնել, 16-ից 35 տարեկան բոլոր հայտատուների հայտերն ընդունել ենք, դուրս են մնացել միայն առաջին փուլում այն հայտերը, որոնք եղել են այդ տարիքային սահմանից դուրս։ Եվ հիմնականում հայտատուները պրոֆեսիոնալ մարդիկ են, այսինքն մարդիկ, ովքեր հենց սովորել են այդ մասնագիտությամբ, այսինքն նկարիչները մարզերից եւ մայրաքաղաքից եւ նկարիչները եւ մարզերի կոնկրետ անունները ասել։ Հա, մարզերի կոնկրետ անունները։ Կարող եմ ասել բոլոր մարզերից, Գյումրիից կան, Լորվա մարզից կան, Գեղարքունիքից մասնակիցներ կան, Սյունիքի մարզ, այսինքն բոլոր մարզերից կարելի ասել։ Մարզ կա ոչ մասնակցի։ Դե այդպես չենք հաշվել թե կոնկրետ որ մարզերից, բայց մեծամասնությունը 12 մարզերից է, 12 մարզ։ Հետո մի հատ փառատոն պիտի անենք չմասնակցող մարզերի եւ ծեծելով բերենք, որպեսզի մասնակցեն։ Ի վերջո բոլորը գիտեին եւ դիմում էին, ով դիմել է մենք նրանց ասել ենք բարի գալուստ, եթե կարծում եմ 130-ից ավելի հայտերը արդեն խոսուն փաստ են, որ բանկա փառատոններին ու բոլորս էլ եղել ենք, տեսել ենք եւ փառատոնների 90%-ը ինչ որ նայես քնում ես, ասենք, այդպես է, չի նո ամեն ինչ լավ լինի։ Ամենահետարքիր փառատոններն է, պարոն Քոթանյանն էլ կասի, հա։ Ասենք ինչ-որ տանում է եւ մի երկու բան է, որ ասենք տեսնում ես, վայ ինչ լավ որ այս փառատոնը մասնակցեցի կամ տեսա։ Հիմա գիտեք փառատոնի գերակա խնդիրն այն է, որ մենք վերացնենք այն անջրպետը, որը տարիների ընթացքում, այսպես ասած, գոյացել է մարզերի եւ մայրաքաղաքի միջև ստեղծագործական կյանքի։ Դա գիտեք, դա ձեր առաքելությունը չի, դա ասենք մշակույթի նախարարության առաքելությունն է, ասենք փառատոն հատուկ դրա համար փառատոն մշակույթի նախարարությունն ասելով մենք պիտի հասկանանք յուրաքանչյուր մշակութային գործչի աշխատանք, որովհետեւ միայն այսպես ասած Ի վերջո, եթե սա առաջինն է այսպիսի մեծ փառատոնը, իհարկե, եթե մենք շարունակական փառատոն կազմակերպենք, բնականաբար եւ մարզերից մենք կսնվենք,
քաղաքի կոլեկտիվները, եւ ստեղծագործողները եւ մարզերն էլ մի քիչ ավելի կշփվեն մայրաքաղաքային մշակույթի հետ, ինձ թվում է այդ փոխներգործությունը շատ արգասաբեր կլինի, խոսքով ասեմ, արգասաբեր կլինի նաև բոլոր ստեղծագործողների համար։ Լավ կլինի, որ մենք իրարից սովորելու շատ բան ունենք։ Մենք բոլորս մարզերից, մարզերը մեզից։ Եվ այդ շփումը իհարկե կբերի նրան, որ քիչ կլինեն այն ներկայացումները կամ այն կտավները, որոնց ժամանակ նայելիս կքնես։ Ի վերջո այդ համագործակցությունից կարծում եմ նոր նախագծեր կծնվեն, ինչպես բոլոր փառատոներում են, այսինքն կինոարվեստի որևէ երիտասարդ գործիչ կարող է ստեղծագործել, հետագայում ստեղծագործել որևէ նկարչի հետ կամ ասենք որևէ դերասանի թատերական ինստիտուտի կշփվեն իրար հետ։ Հետո կարող են միանալ պլատֆորմ կլինի հետագա նաև նախագծեր։ Շատ կարևոր է ասենք ոնց արվի էլի այդ ամեն ինչը, հա դուք էլ եք հասկանում որ կա ինչ-որ տես տրադիցիոն ինչ-որ խմբեր, բաներ կան, ինչ-որ տես կոպիտ փթած տեղեր կան, որ բայց ամեն ինչ կներեք, բայց ամեն ինչ անելուց է։ Եթե չանես, դու չես իմանա։ Գնում ես այդ ճանապարհով, թե չես գնում։ Պիտի ինչ-որ գործ անես, ես միշտ եմ ասում, որ եթե հիշում եք այն ֆիլմը թռչելով կկվի բնի վրայով, այդ տեսարան ամենակարևոր տեսարանը, որ գրազա գալիս, որ ինքը պիտի այդ ցայտափորը պոկի, ջարդի պատը ու դուրս գա, հետո փորձում չի կարողանում, սկսում են ծիծաղել, ասում են չի ծիծաղում, ես գոնե փորձեցի, այդ կարևոր խոսքը, այստեղ կա, պիտի փորձել, պիտի անել, հիմա հնարավորին չափ այս փառատոնը, մյուս փառատոնը, Ոսկե Ծիրանը, ես եմ փառատոնը, այդ ամեն ինչը եթե լինի, ի վերջո կամաց մարդիկ կաշխուշանան։ Եվ իրենք են փորձում, եւ մենք ենք հասկանում, ի վերջո մեր հանձնախումբը շատ պրոֆեսիոնալ մարդկանցից է կազմված մասնագիտական, որոնք նաեւ խորհուրդներ են տալու։ Եվ ես կարծում եմ դա մի քիչ էլ մաստեր կլաս վարպետաց դասերի նման էլ կգնա։ Փորձի փոխանակում։ Իսկ հենց Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտն ունի իր թատրոնը, որը շրջագայում է եւ ուսումնական թատրոն, որի տնօրենն է հենց Էրիկ Բարսեղյանը եւ ուսումնական թատրոնն արդեն համալրվում է շատ որոշակի եւ բարձր որակի խաղացանկով։ Ես ուզում եմ նաեւ ուրախությամբ փաստել, որ այս փառատոնին մասնակցում են նաեւ մյուս մշակութային բուհերը եւ այն բուհերը, որոնք ունեն մշակութային ֆակուլտետներ։ Մանկավարժական համալսարանը, պետհամալսարանի մշակույթի բաժինը, Գեղարվեստի ակադեմիան, Գեղեցիկ արվեստների ազգային ակադեմիան, Թերլեմեզյանի անվան ուսումնարանը եւ թույլ տվեք օգտվելով, այսպես ասած, առիթից ձեզ հրավիրել փառատոնի բացմանը, որը կայանալու է երկուշաբթի օրը ժամը 18-ին Հյուսիսային պողոտայում, բացօթյա։ Ես կարծում եմ, որ այդ բացօթյա համերգային ծրագրից դուք արդեն կարող եք համապատասխան եզրակացություն անել, թե ինչպիսին կլինի ընթացքը եւ որակը փառատոնի։ Եվ նաեւ Աստծո հետ միայն կապ անենք, որ այդ օրը անձրև չտեղա, այո։ Եվ նաեւ փառատոնի ծրագիրը Թարսի պես ինքնել բանա, ոչ կա շարքաբերսում, ոչ բան, այնքան մաքուր է։ Աստված չէ։ Մի քիչ մեր օրենքներով ապրի մենք էլ ապրենք էլի։ Եվ ուզում եմ նաև Շանթ հեռուստաընկերությանը շնորհակալակիր հանձնել փառատոնի գործունեությունը լուսաբանելու համար։ Շնորհակալություն ենք ձեզ։ Շնորհակալ ենք գնահատելու համար։ Հույս ունենք, որ էլի ակտիվ դիվանագիտական այսպես քայլեր է տեսնում։ Այո։ Եվ այդ օրը բնականաբար Պաշտոններից ավելացավ, բա տեսա։ Եվ այդ օրը բնականաբար սիրով հրավիրում ենք բոլոր քաղաքացիներին, այն մարդկանց արվեստասեր հանրությանը, ովքեր կցանկանան ներկա գտնվել փառատոնի բացմանը եւ մասնակից դառնալ ողջ ընթացքին։ Շատ լավ, մեր հերոսատեսության մասին խոսեցինք, գիտեք ինչն է կարևոր հերոսատեսության համար։ Շնորհակալագիր է ինձ թվում։ Գովազդ, ասենք մեր գովազդ, աշխատավարձ պստանանք։ Այո, կարճատև գովազդից հետո կվերադառնանք, շարունակենք մեր զրույցը, խնդրեմ։ Բարի կեսօր ձեզ բոլորիդ։ Բարի կեսօր, շարունակում ենք զրուցել Artfest փառատոնի մասին։ Այո, Artfest փառատոնի մասին ես կարծում եմ կամփոփենք այսօրվա զրույցը, որովհետև ամենակարևորը թե ով է անում այդ փառատոնը, ով է ներգրաված այդ փառատոնում։ Այդ փառատոնը կազմակերպում է Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտը, Գեղարվեստական խորհրդատուն է Արմեն Մազմանյանը, որը բավական հետաքրքիր մենք միջոցառումներ ունեցել ենք։ 2 օր առաջ մենք նույնիսկ ունեցել ենք թատրոնի ֆակուլտետում գիտաժողով
Առաջին գիտաժողովներ թատրոնի ֆակուլտետում հանդիսատես դերասան կապի մասին ուսումնասիրվում էր դաշտը, ծանոթանում էին եւ ուսանողները բավական հետաքրքիր ներկայացան թատրոն դոկ ֆորմատով ներկայացրեցին բարոն Բաբայանի կուրսի ուսանողները այդ հետազոտությունները, իսկ մյուս ուսանողներն էլ, մյուս երրորդ կուրսի ուսանողներն էլ ներկայացրեցին արդեն իրենց մոտեցումները, մտքերը, մտահղացումները եւ ինչպես կարող էր այդ թատրոն եւ հանդիսատես կապը ինչից է կախված եւ այլն, այսինքն սկսել ենք հետազոտել ոչ միայն խաղալ ու ներկայանալ եւ պարոն Մազմանյանը իր ինստիտուտ ներգրավել է շատ նորանուններ, նրանցից մեկն էլ պարոն Քոթանջյանն է, որն այստեղ այո, որին շատ դժվար է, ասենք պատկերացնել որպես դասախոս, որով իրեն տեսած միշտ գործող դերասան ամենտեղ, ասենք, մեկը մյուսին չի խանգարում։ Հիմա կուրսի ղեկավար է, առաջին կուրսի ղեկավարներից մեկն է թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի, թող ինքը պատմի իր կուրսի մասին։ Ես ասեմ, որ ես անցյալ տարի հանձնաժողովի նախագահն էի, դերասանականի եւ շատ շնորհքով մարդիկ ընդունվեցին, բայց ցավացի, որ դրանք գնացին, ասենք, ուրիշ ուղղությամբ, այսինքն գնացին հեռուստատեսության վարողներ չանք, դա էլ շատ կարևոր բան է, բայց ունեին դերասանական շնորհք։ Եվ ես մտածեցի, ափսոս է երեխեքը, որ կարելի էր նրանց տանել դեպի թատրոն, որովհետև թատրոնը դրա կարիքը շատ ունի։ Եվ այս տարի ես ինձ թույլ տվեցի համաձայնվել պարոն Մազմանյանի առաջադրանքին եւ վերցեցի առաջի կուրսը, ու ասեմ, որ շատ շնորհալի երեխեք կան, ու ես հույս ունեմ, որ մինչև 4-րդ կուրս իրենցից չեմ հիասթափվի, որովհետև շատ մտածող երեխեք են, գիտակ նաեւ, շատ բան իմացող, եւ ամենակարևորը, որ ինչ որ բան ուզում են անել, ամենակարևորը ցանկությունը կա, եւ այդ ցանկությունը կա, մնում է այդ ցանկությունը իրանց մոտ չխամրի, մնա եւ գնալով ավելի ընդլայնվի, ավելի վառվի, ավելի ծաղկի եւ այլն եւ այլն։ Շատ լավ, գիտեք, երբ որ ես էի սովորում, լավ, իմ մասին չխոսեմ, ընդհանրապես ինստիտուտում շատ հաճախ մեր հայտնի արվեստագետները, հայտնի դերասանները եւ ռեժիսորները դասավանդում էին, նույն ասենք Խորենան Աբրամյանը ուներ կուրս, Հրաչ Շաղապլանյանը ուներ կուրս, բայց նաեւ ես որպես մեջի մարդ գիտեմ, որ նրանք գալիս են տարի մի անգամ կամ ամիսը մի անգամ եթե գային կուրս կամ ոչ, ասենք իսկ դուք ինչպես եք հաճախում եք թե ոչ։ Մի բան ասեմ, ես երևի թե ոչինչ չեմ արել թատերական ինստիտուտում, համարենք ոչինչ չեմ արել, ես նկատի ունեմ, որ ես կոմսոմոլի քարտուղարն էի, պատկերացրեք այն տարիներին ինստիտուտի կոմսոմոլի քարտուղար, բայց կարող եմ հպարտանալ, որ ես կոմսոմոլի քարտուղար լինելով հանդերձ կարողացա համոզել Վահրամ Կամերովիչին գալ մեզ մոտ դասավանդելու։ 3 օր Փափազյանը դասավանդել է, 3 օր։ Այդ 3 օրը այնց վառ տպավորվել իմ մեջ, անցել է արդեն 20 քանի տարի, որ այդ 3 օրը կարող է լրիվ հավասար դնել, որ տասնյակ տարիներ կամ ամիսներ, որ ուրիշ դասավանդ, այսինքն իմանամ, պոլիտեկանոմիայի սովորում, չգիտեմ ինչ էի սովորում, որ բոլորովին ոնց ինչ պետք էր, ոչ այդ ժամերն էին պետք կոչել այդ ամեն ինչը։ Նրա այդ 3 ժամը հսկայական հարստություն է այսօր ինձ համար։ Ուզում եմ ասել ձեր պատասխանին այդ դրանով։ Եթե համարենք, որ դա 20 տարի առաջ էր, հետ չի պես մի 35-40 տարի առաջ, եւ եթե մինչեւ հիմա հիշում եք, ուրեմն այդպես էլ կա։ 50 տարի ասեք։ Դե, հա, 20 տարի առաջ ես եմ ավարտել, ասեք։ 50 տարի առաջ պատկերացրեք։ Սերգեյ, անդրադառնալով Artfest փառատոնին կցանկանայի խոսեինք մրցանակաբաշխության մասին, չէ՞ որ այդ մասնակիցները եթե գալիս են ինչ որ նպատակ կա վերջում արժանանալու որևէ մրցանակների եւ դրա դիմաց ինչ են ստանալու մասնակիցները։ Ինչպես նշեցինք, փառատոնը ունի մասնագիտական հանձնախումբ, 15 արվեստագետներից կազմված մասնագիտական հանձնախումբ, բոլոր անուններն էլ պատկառելի անձինք են ստեղծագործական լուրջ կենսագրությամբ։ Ռաֆայել Քոթանջյան, Աննա Հեկեկյան, Վիգեն Չալդրանյան, Դավիթ Մուրադյան, Ժիրայր Դադասյան, Դավիթ Մինասյան, քանդակագործ նկարիչ, Սամվել Սևադա, լուսանկարիչ, երիտասարդներ կան։ Իդեպ Դավիթ Գալստյանի անունն այնտեղ ընթերցեցի, մեր Հրաչյա Ղազարյան, երիտասարդներ էլ կան, տարեցներ կան։ Հա, փորձել ենք մասնագիտական հանձնախմբում ընդգրկել ինչպես ավակ, այնպես էլ երիտասարդական սերնդի ներկայացուցիչներ, որպեսզի այդ համագործակցությունը նույնպես այստեղ ձևավորվի եւ կայանա։ Մրցանակաբաշխությունը տեղի կունենա Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի ուսումնական թատրոնի դահլիճում մայիսի 19-ին ժամը 20-ին։
եւ փակման ներկայացումը կարծում եմ շատ հաջողված մի ստեղծագործություն է, որը Թատերական ինստիտուտի եւ Պաշտպանության նախարարության համատեղ նախագիծն է։ Կարծում եմ այդ ներկայացումը ինչու եւ հենց այդ ներկայացումով փակումը շատ խորհրդանշական է դա։ Մենք ինչպես բանակը այսօր իր ուժով է թևոթիկունք լինում, հա, մի քիչ ժողովրդական խոսքով ասեմ, մեր պետությանը, մեր ազգին, այնպես էլ մենք մեր ստեղծագործությունով, մենք մեր մշակույթով փորձում ենք մեր չափ անելիքը մեր մասով փորձենք հնարավորինս լավ իրականացնել։ Այո, մենք ունենալու ենք մրցանակների մասին, այո, եթե կարելի։ Մրցանակները լինելու են ինչպես նախապես պատրաստված, այնպես էլ անակնկալ մրցանակները մեր աջակիցների կողմից, որի մասին կարծում եմ վաղ է դեռ ինչ-որ բան ասել։ Իհարկե, պետք չէ բարձրաձայնել, անակնկալի ձևով կմատուցեք։ 10 բալանոց, ուրեմն սանդղակով գնահատվելու են աշխատանքները եւ լավագույն ստեղծագործությունները կարժանանան ոսկե, արծաթե եւ բրոնզե մրցանակների։ Իսկ լավագույնը ճանաչվածները կցուցադրվեն, ինչպես քիչ առաջ նշեցինք, նաեւ մարզերում։ Շատ լավ, նաև մեկական ամեն ոլորտից ունենալու ենք ոսկե, երկուական արծաթե, ամեն ոլորտում սիմվոլիկ էսպես մրցանակներ են, որը որ երևի թե ավելի հաճելի է եւ մնայուն։ Փառատոն, դա տոն է։ Մենք ուզում ենք որ տոն լինի, ոչ թե գան մրցանակ ստանալու համար, այլ գան իրար հետ ծանոթանալու, միասին ստեղծագործելու, միասին ցուցադրվելու, իրար ստեղծագործություններին ինքնարտահայտվելու, իրար ճանաչելու։ Բայց դա չի շղթում հանգամանքը, որ եթե փառատոնը իր թափը հավաքի կամաց ունենա նաև գումարներ, մենք կարողանանք հնարավորություն ունենանք առաջի տեղի մրցանակ ստացողներին, նաև կարողանանք խրախուսենք գումարով, որ իրանք միևս մի գործ անեն, արդեն այդ բանից ելնելով։ Եթե դա լավ ներկայացում է, եւս մի ներկայացում է կարողանա անել։ Եթե դա լավ հետաքրքիր ֆիլմ է կարողացել փոքր նկարել, ուրեմն կարողանա եւս մի ֆիլմ նկարել։ Այսինքն գումար ունենա, բայց դա սկզբնական շրջանն է, դա համար կամաց պիտի հավաքի։ Քանի որ դրա մասին խոսեցինք, անակնկալ մրցանակներից մեկը կուզեմ բացել, ոչինչ։ Փառատոնի փակմանը մրցանակաբաշխությանը լավագույն ֆիլմը, որը կճանաչվի լավագույն ֆիլմ, Օրտֆիլմ կինո արտադրող ընկերության կողմից, ուրեմն մի նոր ֆիլմ նկարահանելու առաջարկ կստանա եւ ամբողջ տեխնիկական ծախսերը կհոգա Օրտֆիլմ ընկերությունը։ Շատ շնորհակալություն ձեզ։ Մենք կամաց եզրափակենք այսօրվա եթերը, նաև հիշեցնենք, որ փառատոնը լինելու մարդիկ մարզերից պետք է գան հասնեն մարզի դյադյաները, ովքեր որ դրա հնարավորությունը ունեն, ասենք այդ 10,000 ավտոբուսի փողը տան այդ մարդկանց, որովհետեւ նրանք ավելի հեշտ հասնեն մեզ մոտ։ Այո, այս դեպքում անհրաժեշտ է։ Իրենց մարզի պատիվն է։ Այո, ի վերջո, այո, մարզի պատիվն է։ Իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, հարգելի հեռուստադիտողներ, հուսանք այսօր լավ օրեք ունենալու, ուշադրություն մի դարձրեք անձրևներին, ամեն ինչ շատ լավ է լինելու, կհանդիպենք։